2025 թվականի նոյեմբերի 10-ին նշանակված դատական նիստը հայտարարում է բացված։ Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական խորհուրդը սույն դեպքում հանդես գալով որպես դատարան նախագահությամբ Արթուր Աթաբեկյանի, անդամությամբ Անահիտ Աբրահամյանի, Արմեն Դանիելյանի, Կարեն Թումանյանի, Երանուհի Թումանյանցի, Մերի Համբարձումյանի, Աշոտ Հայրապետյանի, Արմենուհի Հարությունյանի, Էդգար Հովհաննիսյանի, Քրիստինե Մկոյանի դրամբաց դատական նիստում քննության է առնում Արմավիրի մարզի առաջինատյան ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արթուր Ադամյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովի միջնորդությունը։ Նիստերի քարտուղարին խնդրում զեկուցել ովքեր են ներկայացել դատական նիստին։ Դատական նիստին ներկայացել են դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովի նախագահ Հովիկ Շահնազարյանը, հանձնաժողովի անդամ Արման Հովհաննիսյանը եւ Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արթուր Ադամյանը։ Շատ լավ։ Խորհրդի անդամների կողմից ինքնաբացարկի հիմքեր չկան, ընդամենը հիշեցման կարգով տեղեկացնենք, որ նույն դատարանի դատավոր է Արմավիրի մարզի ընդհանրության դատարանի դատավոր է հանդիսանում նաև խորհրդի անդամ պարոն Հովհաննիսյանը։ Հարգելի ներկաներ, դա բացարկի միջնորդություններ ունեք, հարգելի հանձնաժողովի հարգելի ներկայացում։ Հարգելի բարձրագույն դատական խորհուրդ, մենք չունենք, բայց մի իրազեկում ունենք անելու այդ կապակցությամբ, գուցե հետագայում բարձրագույն դատական խորհրդի անդամը ինքը որոշի ինքնաբացարկ հայտնելու թե ոչ։ Կարող է ինչ-որ բան կա, մենք չենք իմանում, խնդրեմ։ Գործերից երկուսով առնվազն մասնակցել է պարոն Դանիելյանը եւ ըստ էության դատական ակտերը ինքն է կայացրել։ Վերաքննիչացանում նման իրողություն ունենք։ Նյութերը կարող եք ներկայացնել այդ։ Մենք կարող ենք ներկայացնել նյութերը։ Բայց կխնդրեմ ընթացքում մի օրինակ այլ հետ վերադարձնել։ Ես պարզապես, քանի որ մեծականակ գործեր է, դուք չեք կարող հիշել դրա մասին, ես պարզապես հետագայում հնարավոր բացական հետևանքներից խուսափելու տեսանկյունից իրազեկում եմ։ Շատ ճիշտ իրազեկում էր, կարևոր, շնորհակալություն։ Ուղղակի ձեր կողմից ներկայացված փաթեթի մեջ այս տեղեկությունը բացակայում է։ Քանի որ ինքը համակարգի մեջ է, դատական համակարգ ծրագրի մեջ է, միջդատական վարույթի հետ կապված, մենք մտածում ենք նույն կանխավարկածով ԲԴԽ-ն կարող է ստուգի, էլի։ Ամեն դեպքում բացահայտեցինք։ Շատ լավ, շնորհակալություն։ Դե այս բանին ամենայն դեպս չէր հայտնվել են պատճառաբանության, որ գործի նյութերում չկար, բայց շատ լավ էր, որ դուք դրա մասին բարձրաձայնեցիք։ Դուք որևէ դիրքորոշում ունեք, պարոն Ադամյան, բացի սա միգուցե նաև այլ բացարկի այլ հիմքեր ունեք խորհրդի այլ անդամներին։ Իսկ այս մասով որևէ կարծիք ունեք։ Շատ լավ, շնորհակալություն։ Այս պարագայում ուզում եք մի հատ պարոն Դանիելյան, մի հատ աշկի տակ անցկացրեք ու ձեր դիրքորոշումն ասեք։ Նկատի ունենալով, որ բոլոր դեպքերում արդեն իսկ մի հատ որոշումը նայեցի, որով իմ կողմից պարոն Ադամյանի կողմից կայացված դատական ակտստեյության վեկանվել փոփոխվել է եւ այդ իսկ կապակցությամբ դիրքորոշում եմ արտահայտել, այս բանին հայտնում եմ ինքնաբացարկ, իսկ ինչու մինչև այդ չեմ հայտնել, պայմանավորված է եղել միջնորդության մեջ այս վերաբերելի տեղեկատվությունը ներառված չլինելու հանգամանքով շնորհակալություն, որ բացահայտեցիք։ Այս պայմաններում, քանի որ դիրքորոշում եմ ձևավորել, ես հայտնում եմ ինքնաբացարկ, հարգելի պարոն Աթաբեկյան, հարգելի խորհրդի անդամներ, խնդրում եմ քննարկեք, շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Հաշվի առնելով, որ ներկայացվեց ինքնաբացարկ խորհրդի անդամ պարոն Դանիելյանի կողմից, խորհուրդը հեռանում է խորհրդակցական սենյակ անպատասխան որոշում կայացնելու համար, ընդմիջում մի քանի րոպե։ Այսպիսով խորհուրդը
վերադառնալով խորհրդակցական սենյակից հրապարակում է համապատասխան որոշումը, խորհուրդը որոշեց ինքնաբացակն ընդունել, պարոն Դանիելյանը այլևս չի մասնակցի սույն գործի քննությանը։ Հիմա շարունակենք արդեն առանց պարոն Դանիելյանի, շնորհակալություն ձեզ պարոն Դանիելյան։ Այսպիսով բացարկներ, ինքնաբացարկների հարցը լուծված է։ Հայաստանի Հանրապետության Դատական օրենսգիրքը Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 151-րդ հոդվածի երկրորդ մասի համաձայն այն դեպքում, երբ կարգապահական վարույթի նյութերը բարձրագույն դատական խորհուրդ ուղարկելուց հետո վարույթ հարուցած մարմնին հայտնի են դարձել հանգամանքներ, որոնք բարելավում են դատավորի վիճակական բացառում նրան կարգապահական պատասխանատվության ենթարկելը, վարույթ հարուցած մարմինը պարտավոր է այդ մասին հայտնել բարձրագույն դատական խորհրդին։ Խնդրեմ, արդյոք առկա է այդպիսի հանգամանք, որը կցանկանայիք տեղեկացնել։ Ոչ, այդպեսին առկա չի հարգելի բարձրագույն դատական խորհուրդ։ Շատ լավ, շնորհակալություն։ Մինչև ըստ էության միջնորդության քննությանը անդրադառնալն ու միջնորդության ներկայացնելուն անդրադառնալը կա այնպիսի միջնորդություն, որն անհրաժեշտ է այս պահին քննարկման առարկա դարձնել։ Մենք այդպիսի չունենք։ Դուք, պարոն Ադամյան, չունեք։ Այդ դեպքում խնդրեմ, ով է ներկայացնելու, մոտեցեք ամբիոնի մոտ ներկայացրեք միջնորդություն։ Հարգելի բարձրագույն խորհուրդ, ձեր թույլտվությամբ նկատի ունենալով, որ միջնորդությունը տրամադրված է եւ դատավորին եւ բարձրագույն խորհրդին, ուստի կփորձեմ մի փոքր ավելի հակիրճ ներկայացնել, այնուհետեւ եթե հարցեր կլինեն, ավելի կմանրամասնենք։ 2025 թվականի մայիսի 5-ին հանրաժողով է ստացվել գլխավոր դատախազի հաղորդումը Հարմարվիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատավոր Արտուր Ադամյանի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու հարցը քննարկելու մասին։ Այդ միջնորդությունը բաղկացած է այն հանգամանքներով, քանի որ ենթադրյալ 3 իրավախախտումների մասին է խոսք գնում, ուստի առաջինը ներկայացնեմ, դատավորը 2023 թվականի մայիսի 5-ին կայացված թիվ ԱՌԴ 02670122 դատավճռով մեղադրյալ Միրան Ավդալյանին մեղավոր է ճանաչել քրեական օրենսգրքի 396-րդ հոդվածի 3 մասով նախատեսված հանցագործության կատարելու մեջ եւ որպես պատիժ նշանակել ազատազրկում 2 տարի ժամկետով։ Քրեական օրենսգրքի 84 հոդվածի կիրառմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չի կիրառվել, սահմանելով փորձաշրջան 2 տարի ժամկետով վարքի նկատմամբ վերահսկողություն դնելով պրոբացիայի ծառայության վրա։ Միրան Ավդալյանի նկատմամբ կիրառված բացակայելու ակի խափամիջոցը թողնվել ամփոփում, չէ դատավճիռ օրինական ժմիշ մտնելը։ Հիշյալ դատավճռի դեմ 2023 թվականի հունիսի 5-ին ներկայացվել է վերաքննիչ բողոք, որը վերաքննիչ դատանի 2023 թվականի օգոստոսի 25-ի որոշմամբ բավարարվել է մասնակի դատավճիռը մեղադրելի նկատմամբ նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառելու արդյունքում նշանակված փորձաշրջանի ընթացքում համապատասխան պարտականություններ չսահմանելու մասով փոփոխվել է։ Մեղադրյալ Միրան Ավդալյանի նկատմամբ փորձաշրջանի ընթացքում սահմանվել է պարտականություն առանց դատապարտելի վարկագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի համաձայնությամբ չլքել տարածքը բնակության վայրը փոխելու դեպքում տեղյակ պահել պրոբացիայի ծառայությանը։ Ստացվում է, որ դատան անտեսելով փորձաշրջանի ընթացքում դատապարտելի վրա պարտականություն դնելու իմպերատիվ պահանջը հանգել է մեղադրյալ Միրան Ավդալյանի նկատմամբ փորձաշրջանի ընթացքում որևէ պարտականություն չսահմանելու վերաբերյալ չհիմնավորված հետևության, այսպիսով չկատարելով քրեական օրենսգրքի 84-րդ հոդվածի 6-րդ մասով սահմանված իմպերատիվ պահանջը եւ առերու թույլ տալով քրեական նորմի խախտում։ Երկրորդ իրավախախտումը կայանում է նրանում, որ ըստ միջնորդության, որ դատավորը թիվ ԱՌԴ 00170823 որոշմամբ անիմն կերպով մերժել է միջնորդությամբ նշված ժամանակահատվածում համապատասխան հեռախոսահամարների վերծանումներն արգելավելու թույլտվություն ստանալու վերաբերյալ քննիչի ներկայացած միջնորդության կապակցությամբ վարույթի հարուցման այն պատճառաբանությամբ, որ քննիչի ներկայացած է քրեական դատավարության օրենսգրքի 209-րդ հոդվածի 4 մասով նախատեսված բացառապես դատանի որոշման հիման վրա կատարվող քննչական գործողությունների շրջանակում նախատեսված չէ։ Վերաքննիչ քրեական դատանը քննության առումով նշված դատական ակտի դեմ ներկայացված բողոքը բավարարել այն մասնակիորեն հիշել որոշումը բեկանել եւ գործը փոխանցել նույն դատան նոր քննության։ Հետևաբար ապացուցական գործողություն կատարելու մասին վարորդնակցը մարմինի միջնորդության հիման վրա վարույթ հարուցելու հարցը լուծելու համար դատանը փոխարինը ստուգել միջնորդության վերաբերյալ քրեական դատության օրենսգրքի 293-րդ հոդվածով նախատեսված ձևական պահանջների առկայությունը քննարկել է դատանի կողմից քննության ենթական քննչական գործողություն կատարելու վերաբերյալ միջնորդությունների շրջանակի հարցը։ Ավելին, չնայած նա քննիչի կողմից միջնորդվող գործողությունը ներառված է քրեդատորի 209-րդ հոդվածի 4 մասով նախատեսված
Բացառապես դատանի որոշման հիման վրա կատարվող քննչական գործողության շրջանակում Հառաչյանի դատան արձանագրել է այն նախատեսված շրջանում վկայակոչել է օրենսգրքի 207 հոդվածի 7 մասը որպես բացառապես դատաղազի թույլտվությամբ ստացման ենթակա տեղեկատվություն, ինչի արդյունքում սահմանափակել է քննիչի քրեական դատավարության նախատեսված լիազորությունների իրականացումը, որով եւս ըստ միջնորդություն ներկայացնող անձի հարերով թույլ է տրվել խախտումներ։ Երրորդ խախտումը ներառված է նրանում, որ դատանը 2023 թվականի հունիսի 8-ի համապատասխան որոշմամբ քննչական ՔԿ Արմավիրի մարզի քննչական վարչության ավագ քննիչ Սիմոնյանի միջնորդությունը մեղադիալ Հակոբ Մարկյանին կալանքի տակ բայելու ժամկետը ներկայացնելու վերաբերյալ մերժել է, իսկ պաշտպան Օհանյանի միջնորդությունը բավարարվել է, մեղադիալի նկատմամբ խափամիջոց կիրառվել է 1 միլիոն դրամ գրավ եւ բացակայելու արգելք։ Վերաքննիչ քրեական դատանը 2023 թվականի հուլիսի 12-ի որոշմամբ մասնակի բավարարել է դատախազի հատուկ վերանայման բողոքը, փոփոխել նշված որոշումը մեղադիալ Հակոբ Մարկյանի նկատմամբ առավել մեմ խափամիջոցի կամ խափամիջոցների համակցության կիրառմամբ անհրաժեշտության եւ հնարավորության արտադրողներ լուծելու վարորդն համոզման հանրային մասնակիցների։ Զեկուցակում նշվել է, որ քննարկվող գործի շրջանակում դատանը իր դիրքորոշմամբ խախտել է քրեական դատավարության ազգի 288-րդ հոդվածի 7 մասով սահմանված հստակ պահանջը, մասնավորապես 288-րդ հոդվածի 7 մասի, ինչպես նաեւ տեսական գրականության համաձայն դատանը խափամիջոց կիրառելու կամ կիրառված խափամիջոցի ժամկետը եկածեկելու միջնորդության քննության արդյունքով ի թիվս այլին կայացնում է միջնորդություն մասնակի բավարարելու վերաբերյալ որոշում այն դեպքերում, երբ հանգում հետևության մեղադիալի օրինական վարկագծի հնարավոր է պապավել ավելի մեմ այնպիսի խափամիջոցի կիրառումը, որի անհրաժեշտության հարցը լուծումը վերապահված է իրեն։ Արդյունքում այնուհետև այս ամենը ուսումնասիրելով հանրաժողովը եկել է այն եզրանկման, որ Վերոգրալի լույսի ներքո վերաքննիչ վերորոշալի կապակցությամբ հանրաժողովը արգելամանգծել, որ դեռևս կարգապահական վարույթի հարցման փուլում որոշակերին հայտնի դարձած հանգամանքների, մասնավորապես հաղորդմանը կցված զեկուցագրի եւ դատական համակարգ տեղեկատվական համակարգչի ծրագրում արկա տեղեկությունների հիման վրա փաստվել է, որ թիվ ԱՌԴ 02670122 քրեական գործով կայացված դատավճռով ազատազրկման ձևով պատիժ նշանակվելու եւ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանական չկիրառելու վերաբերյալ եզրանկման գալու պայմաններում դատանը ոչ իրավաչափորեն գտել է, որ սահմանված 2 տարի ժամկետով փորձաշրջանի ընթացքում դատապարտելի վարկի նկատմամբ պետք է սահմանել միայն վերահսկողություն, այն դնելով պրոբացիայի ծառայության վրա եւ առավիտ անտեսելով քրեական օրենսգրքի 84-րդ հոդվածով 6-րդ մասով նախատեսված իմպերատիվ բաժներն ու չկիրառելով այն։ Ընդ որում պետք է նշեմ, որ վերաքննիչ քրեական դատանը նույնպես իր որոշումը, երբ որ բեկանել այս դատական ակտը, ուղիղ նշել է, որ 84-րդ հոդվածի 6-րդ մասի բովանդակությունով դա իմպերատիվ բանջ է, այլ ոչ թե դատանի հայեցողություն է, երբ որ պարտական փորձաշրջանի ընթացքում պարտականություն դնել է։ Դրա արդյունքում այն փոփոխվել այդ դատական ակը։ Այսինքն կաշկանդված լինելով քրեական օրենսգրքի 84 հոդվածի 6-րդ մասով նախատեսված իմպերատիվ պահանջով այն ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառելու եւ փորձաշրջան սահմանելու դեպքում քրեական օրենսգրքի 84 հոդվածի 5-րդ մասով նախատեսված պարտականությունից մեկը կամ մի քանիսը դատապարտելի վրա դնելու պահանջով դատանը ըստ էության անտեսել է այն սահմանելով ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառելու փորձաշրջան սահմանելու դեպքում դատապարտելի վրա պարտադիր կատարման նպատակով դրվող պարտականություններ։ Օրինակ, առանց դատապարտելի վարկագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի համաձայնությամբ Հայաստանի Հանրապետության տարածքը չրեկելու, ինչպես նաև բնակության վայրը փոխելու դեպքում սեմ ժամկետում դրա մասին տեղակ պահելու վերաբերյալ։ Մենք վերլուծության ենք ենթարկել քրեական օրենսգրքի նորոտվածները եւ ինչպես նաեւ պրոբացիայի ծառայության մասին օրենքը, որի արդյունքում հետեւյալ եզրանկման ենք եկել, ես այդ հոդվածները որպեսզի չհրապարակեմ, հիշատակված հոդվածների համակարգային վերլուծության արդյունքում կարելի է արձանագրել, որ պրոբացիայի ծառայության որպես նշանակված բաժի կամ փորձաշրջանի նկատմամբ վերահսկողություն իրականացնող մարմնի կողմից դատապարտել նկատմամբ իրականացվող վերահսկողությունը արտահայտվում է վերջին նկատմամբ դատանի կողմից նշանակված պարտականությունների պատշաճ կատարումը հսկելու միջոցով։ Այլ կերպ ասած, այն դեպքում դատապարտելի նկատմամբ օրինակ պատիժը պայմանական չկիրառելու դեպքում սահմանվում է փորձաշրջան առանց որևէ պարտականության սահմանման, ապա տվյալ իրադրությունում պրոբացիայի ծառայությունը ստեցան որևէ գործընթացի կամ դատապարտել նկատմամբ հսկողություն իրականացնելու հնարավորություն չունի, քանի որ փաստացի չկա որևէ գործողություն, որը պրոբացիայի շահառուն պարտավոր է կատարել, եւ դրա նկատմամբ անհրաժեշտ է հսկողություն սահմանել։ Բացի այդ պետք է նկատել, որ քննարկվող հոդվածի 9-10-րդ մասերը հստակ նախատեսվում են, որ փորձաշրջանի ընթացքում անձի կողմից դրված պարտականությունները չկատարել հիմք կարող հանդիսանալ դատանի կողմից պատիժը պայմանականորեն չկիրառել
ճիարերը վերացնելու համար։ Հետևաբար հակառակ մոտեցման դեպքում եթե ելնենք այն կանխավարկածից, որ հնարավոր է պատիժը պայմանականորեն չկիրառել եւ որևէ պարտականություն չսահմանել, ապա ստացվում է փորձաշրջանի ընթացքում անձինչ վարկագիծ էլ դրսևորի, օրինակ երկրից գնական բնակության վայրը փոխի, դա չի կարող հիմք հանդիսանալ պատիժը պայմանականորեն չկիրառելը վերացնելու համար։ Ընդ որում նշվածի համատեքստում ուշադրության է արժանի այն հանգամանքը, որ նախկին քրեական օրենսգրքի 70 հոդվածով նշվում է, որ դատանը կարող է պարտականություն դնել, իսկ մինչդեռ գործող քրեական օրենսգրքի 84 հոդվածի համաձայն նշված է, որ պատիժը պայմանականորեն չկիրառել դատանը սահմանում է փորձաշրջան 1-ից 5 տարի ժամկետը, որի ընթացքում անձը գտնում է դատապարտյալի վարկագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի սկսոցարիքը եւ պարտավոր է կատարել դատանի որոշմամբ սահմանված պարտականությունները։ Փորձաշրջանի ընթացքում դատանի կողմից նշված պարտականություններն են եւ նշվում է, թե որոնք են այդ պարտականությունները։ Ստացվում է, որ օրենսդիրը գործող կարգավորումներով հստակորեն ձևավորել է դիրքորոշումը, ըստ որի փորձաշրջանի ընթացքում անձի վրա մեկ կամ մի քանի պարտականություն դնելը այլևս ոչ թե դատանի հայցության տիրույթում, այլ պարտադիր է բոլոր դեպքերում։ Ավելի նշվածի մասին է արձանագրվել նաև քրեական օրենսգրքում տեղ գտած հայցակարգային մոտեցումներ եւ ինստիտուտների մեկնաբանման ուղեցույցում։ Նշվածից զատ կարևոր արձանագրել, որ պատիժը պայմանականորեն չկիրառել դեպքում սահմանված փորձաշրջանը դրա նկատմամբ իրականացվող վերահսկողությունը որպես այդպիսին ունի այնքան կարևոր իրական նշանակություն, որ օրենսդիրի փորձաշրջանի հետ կապել մի շարք իրավական հետևանքներ։ Մասնավորապես դատացիոն մարմինը կապված է փորձաշրջանի հետ, ինչպես նաև փորձաշրջանի ընթացքում կարող վերացվել այդ եւ սահմանված պատիժը անձը գնա եւ պատիժը կրի։ Արդյունքում կարելի է նկատել, որ դատանի կողմից սահմանված փորձաշրջանի եւ դրա ընթացքում դատապարտելի վրա դրվող պարտականությունների կատարման նկատմամբ վերահսկողությունը իրական նշանակություն ունի անձի իրավական կարգավիճակը վերահսկող հետևանքները որոշելիս։ Հետևաբար հանրաժողովի իր անհամաձայնությունն է հայտնում դատավորի գրավոր բացատրությամբ արտահայտված այն տեսակետին, որ փորձաշրջանի ընթացքում դատանի կողմից պարտականություն դնելը կարող է պարտադիր չլինել եւ մեկ անգամ ընդգծում է, որ փորձաշրջանի ընթացքում դատապարտյալի վրա պարտականություն դնելը դատանի հայցողական լիազորություն չէ, այլ կրում է իմպերատիվ բնույթ։ Ինչ վերաբերում է դատանի կողմից սեփական նախաձեռնությամբ կամ դատապարտյալի վարկագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի միջնորդությամբ այլ պարտականություններ սահմանելու պահանջին, որոնք կարող են նպաստել դատապարտյալի վերասոցիալականացմանը, ապա այդ պայմանը եւս իմպերատիվ բնույթ է կրում եւ գալիս է լրացնելու քրեական օրենսգրքի 84 հոդվածի 5-րդ մասով սահմանված պայմաններին այն դեպքում համապատասխան սուբյեկտը հանգում է հետեւությամբ դատապարտյալի վերասոցիալականացմանը կարող է նպաստել թվարկվածներից բացի այլ պայմաններ։ Մինչդեռ ընդհանուր կանոնի օրենսդրի պահանջն այն է, որ ցանկացած դեպքում փորձաշրջանի դատապարտյալի վրա պարտականությունը պետք է դրվի։ Արդյունքում կարգապահական վարույթի հասման փուլում հայտնի դարձած վերնշված հանգամանքները հանրաժողովի գնահատման բավարար են արձանագրելու, որ դատավորը առերուտ խախտել է քրեական օրենսգրքի 84 հոդվածի 6-րդ մասի իմպերատիվ եւ պարզորի վստակ պահանջը։ Միևնույն ժամանակ հանրաժողովը արքի համար նշել, որ դատանի վրա որ դրված որևէ իմպերատիվ պահանջի չկատարումը որևէ պահանջ չպետք է մեկնաբանվի որպես որևէ մարմնի տվյալ դեպքում դատապարտյալի վարկագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնին ծանրաբեռնելուց խուսափելու օբյեկտիվ պատճառ, քանի որ դատապարտյալի վրա պարտականություն դնելու մասին դատական ակտի կատարումը այդ մարմնի օրենքով նախատեսված պարտականությունն է։ Այս առումով դատավորի կողմից իր վրա դրված պարտականությունների ոչ պաշար կատարվելը ինքնին նվազեցնում է դատական իշխանության հեղինակությունը, կորցնում է հանրության վստահությունը, հատկապես դատավորի մասնագիտական ձեռնարկության առումով ստեղծելով տպավորություն, որ եթե իմպերատիվ ու ակնհայտ դատավարական նորմերին դատավորը չի տիրապետում ու չի ապահովում եղանալի պաշար վերահսկողության համար պարտադիր պայմաններ, պարտականությունը սահմանելու միջոցով, ապա չի կարող կայացնել արդարացի օրինական դատական ակտ։ Մյուս իրավախախտման ենթադրյալ խախտման հետ կապված դատարանի եզրահանգումները հետևյալն ներկայացել։ Դատարանի կողմից 2023 թվականի մարտի 9-ին կայացվել է վարույթը հարուցելու մերժելու մասին որոշում, այն պատճառաբանությամբ, որ ներկայացված միջնորդությունը ընդգրկված չէ դատարանի կողմից քննության ենթակա քննչական գործողություններ կատարելու վերաբերյալ միջնորդությունների շրջանակում։ Դատարանը նշել է մասնավորապես հետևյալը, որ 2023 թվականի մարտին Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանրության դատարանում մուտքագրվել է քննչական կոմիտեի Արմավիրի մարզի քննչական վարչության քննիչի պաշտոնակատար Գևորգ Գևորգյանի կողմից ներկայացված միջնորդությունը, որով վերջինս դատարանի միջնորդումը ստանալ թույլտվություն թիվ համապատասխան քրեական վարույթով ՄՏՍ Հայաստան ՓԲ, Տելեկոմ Արմենիա ՓԲ եւ Ուքոն ՓԲ ընկերությունը ծրագրավել բջջային հեռախոսամարների 2023-ի փետրվարի 1-ից մինչեւ փետրվարի 10-ը ներառյալ ժամանակահատվածում կատարված երկրամիջքային զանգերի եւ կարճ հաղորդակցությունների վերծանումները։ Դատարանը արձանագրում է, որ իրավասու քննարկման առարկա դարձան միայն քրդատորի 209-րդ հոդվածի 4 մասով նախատեսած որևէ քննչական գործողություն կատարելու վերաբերյալ միջնորդությունը։ Մինչդեռ տվյալ պարագայում
Ներկայացված միջնորդությունը քննիչի կողմից դատանը ներկայացվել միջնորդություն այն պարագայում, երբ քրեական դատացիոն ազգի 207 հոդվածի 4 մասով նախատեսված բացառապես դատանի որոշման հիման վրա կատարվող քննչական գործողության շրջանակում քննիչի կողմից ներկայացվածը նախատեսված չէ, փոխարենն նույն հոդվածի 7 մասով սահմանված է, որ դա կարող է կատարվել օրինակ դատախազի թույլտվությամբ։ Վերաքննիչ դատանը նշվածի կապակցությամբ արձանագրել է հետևյալը. Առաջի Հայցյանի դատանը քննիչի միջնորդության կապակցությամբ վարույթ հարուցելու հարցը լուծելու փուլում քննարկել է դատանի կողմից քննության ենթակա քննչական գործողությունը կատարելու վերաբերյալ միջնորդությունների շրջանակի հարցը, արտասելով այն հանգամանքը վարույթ հարուցելու հարցը լուծելիս դատանը միջնորդվող ապացուցական գործողության բնույթին չի անդրադառնում, այլ միայն ստուգում է ներկայացված միջնորդության օրենքով նախատեսված պայմանների համապատասխան հարցը։ Հետևաբար սույն դեպքում նշված հարցերը պահանջում են առավել մանրամասն լիարժեք քննություն եւ չեն բխում վարույթ հարուցելու փուլում դատանի առջեւ դրված խնդիրներից։ Միևնույն ժամանակ անդրադառնալով առաջին Հայցյանի դատանի այն հետևությանը, որ քրեդատ օրի 207 հոդվածի 4 մասով նախատեսված արձարապես դատանի որոշման հիման վրա կատարվող քննչական գործողությունների շրջանակում քննիչի կողմից ներկայացվածը նախատեսված չէ, Վերաքննիչ դատան արձանագրել է, որ քրեական դատացիոն ազգի 232 հոդվածի 7 մասով սահմանված տեղեկատվությունը վերաբերում է բացառապես անձնական տվյալներին, այն է հարուցվածների հեռուստասամբարներին, բաժանորդների անհատական տվյալներին եւ այլն։ Մինչդեռ սույն դեպքում քննիչը միջնորդել է գրավել նշված բջջային հեռուստասամբարների, երկայնմուտքային զանգեր եւ կարգահարուցությունների վերծամները, որոնք համարվում են համակարգության հարթակցության այլ ձևեր եւ ենթական արգրավման քրեական դատացիոն ազգի 237 հոդվածի կարգով։ Այսպիսով ապացուցական գործողություն կատարելու մասին վարորդնախ մարմնի միջնորդության հիման վրա վարույթ հարուցելու հարցը լուծելու համար դատանը փոխանցել ստուգելու միջնորդության վերաբերյալ քրեական դատացիոն ազգի 293 հոդվածով նախատեսված ձևական պահանջների առկայությունը քննարկել է դատանի կողմից քննության ենթակա քննչական գործողության կատարելու վերաբերյալ միջնորդությունների շրջանակի հարցը։ Ավելին, չնայած նա որ քննիչի կողմից միջնորդող գործողությունը ներառված է 209 հոդվածի 4 մասով նախատեսված բացառապես դատարանի որոշման հիման վրա կատարվող այդ գործողությունների շրջանակում, առաջի Հայցյանի դատան արձանագրել է, այն նախատեսված չէ դրանում եւ կարգոչել է 207 հոդվածի 7 մասը։ Դատանը վերնշված ոչ իրավաչափ եզրակացմանը գալիս անտեսել է, որ համապատասխան բջջային հեռուստասամբարների 2023 թվականի փետրվարի 1-ից մինչև 2023 թվականի փետրվարի 13-ը ներառել են ժամանակահատվածում կատարված ելքային եւ մուտքային զանգերի կարճ հաղորդագրությունների վերծանումներ արգելելու վերաբերյալ ապացուցության գործողության կատարումը առավել ներառված է 204 մասով։ Հանրաժողովը արձանագրում է, որ թեև տվյալ դեպքում դատանի կողմից կայացված որոշումը կրել է վարույթ հարուցելու մերժելու մասին վերնագիրը, այնուամենայնիվ վիշապ որոշման բովանդակության ուսումնասիրից հետևում է, որ դատանը քննարկման առարկա է դարձրել վարույթի հարուցման փուլում քննարկման ոչ ենթակա հարցեր։ Մասնապես քննարկման առարկա դարձնելով խնդրարկվող գործողության բնույթին վերաբերող հարցեր, արդյունքում առերևույթ ոչ իրավաչափորեն կիրառելով քրեական դատացիոն ազգի 292, 209, 209 եւ հոդվածները, ինչներ հանրաժողովը գնահատել է առերևույթ խոչընդոտել է վարույթի բնականոն ընթացքը։ Գնահատման առարկա դարձնելով դատավորի գրավոր բացատրությամբ բերված այն փաստարկը, որ կարճ հաղորդագրությունների վերծանումները եզրույթը քրեական դատացիոն ազգում համակարգված չէ, չունի քրեական բովանդակություն, հանրաժողովը ակնհայտել, որ այն ուղղակիորեն բխում է քրեական դատացիոն օրենսգրքի 209 հոդվածի 4 մասի 4 կետ իրավակարգումներից, ուստի կարգապահական վարույթ հարուցելու մասին որոշվում բարձրացված խախտումները չեն կարող հերկվել դատավորի բացատրությամբ բերված փաստարկներով։ Ընդ որում հանրաժողովը մեկ անգամ ևս ընդգծում է, որ տվյալ դեպքում հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ ոչ թե էական է եղել միջնորդվող պահանջի հիմնավոր լինել կամ չլինել, այլ խնդիրը եղել այն, որ դատավորի կողմից ըստ էության գնահատվել է դատական երաշխիքներից դուրս գտնվող պահանջ, ինչը դատավորական վերնշված նորմերի համատեքստում ակնհայտ է եղել, որ ելքային եւ մուտքային զանգերը, այդ թվում հարուցագրությունները եւս գտնվում են դատական վերահսկողության պաշտպանության ներքո։ Երրորդ ենթադրյալ խախտումը դրսևորվել է նրանում, որ դատանի կողմից 2023 թվականի հունիսի 8-ին կայացվել է մեղադիալին կալանքի տակ պահելու ժամկետ ներկայացնելու վերաբերյալ միջնորդության քննության առնելու մասին որոշում, որի համաձայն դատանը քննության առնելով քննչական կոմիտեի Արմավիրի մարզային քննչական վարչության ավագ քննիչի միջնորդությունը թիվ 481-247-23 քրեական վարորդով մեղադիալ Հակոբ Մարկյանին կալանքի տակ պահելու ժամկետ ներկայացնելու վերաբերյալ որոշել է միջնորդությունը այդ կալանքի տակ պահելու ժամկետի վերաբերյալ մերժել։ Պաշտպան Օհանյանի միջնորդությունը բավարարել։ Մեղադիալ Մարկյանի նկատմամբ որպես արժանական խափամիջոց համակցությամբ կիրառել գրավ 1 միլիոն դրամի չափով բացակայելու արգելք։
Վերաքննիչ դատանը նշել է, վեկանել այդ դատական ակտը նշել է, որ մասնապես հետևյալը վերնշված քրեական դատացիոն զգեքի 128-288 հոդվածներից եւ նշված իրական որ դիրքորոշումից բխում է, որ տվյալ դեպքում առաջացան դատանը իրավասու չէր որպես այլընտրանքային խափամիջոցներ կիրառելու գրավ եւ բացակայելու արգելք։ Տվյալ դեպքում հարկ է նշել, որ քրեական դատացիոն զգեքի 122-րդ հոդվածը բացառապես վերաբերում է այլընտրանքային խափամիջոցների կիրառման իրավաչափությանը եւ նույն հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետում արկա ձևակերպումը վերաբերում է դատանի կողմից սանկցիավորման ենթակա այլընտրանքային խափամիջոցներին։ Հետևաբար դեպքում այլընտրանքային խափամիջոցների կիրառմամբ անձի պատշաճ վարքագիծն ապահովելու հնարավորություն արձանագրելիս դատանը պետք է մերժել քննիչի միջնորդությունը, առավել մեմ խափամիջոցի կամ խափամիջոցների համակցության կիրառման անհրաժեշտության եւ հնարավորության հարցի լուծումը թողնելով վարույթի համապատասխան հանրային մասնակիցների։ Հանձնաժողովը կարևորում է այն հանգամանքի ընդգծումը, որ վճռաբեկ դատարանը թիվ ԵԴ 1194/21 դատական գործով 2022 թվականի դեկտեմբեր 23-ին կայացված որոշման բանադառնալու խափամիջոց կիրառելու կամ կիրառված խափամիջոցի ժամկետը երկարաձգելու միջնորդության վերաբերյալ որոշմանը նշել է մասնապես հետևյալը. Կիրառված կանոնի ժամկետը երկարաձգելու միջնորդության քննության արդյունքում առաջացային դատանը հանգելով հետևության որ մեղադրանի օրինական վարքագծի հնարավոր է ապահովել առավել մեմ խափամիջոցի կիրառմամբ իրավասու չէ կիրառել խափամիջոց գրավը, քանի որ դրա կիրառման հնարավորության հարցի լուծումը դուրս է խափամիջոցների դատական երաշխիքների շրջանակներից։ Անդրադառնալով նշված նախադեպի հետ կապված դատավորի բացատրության առայն, որ վերնշված նորմերի մեկնաբանության մասին վճռաբեկ դատանի որոշումը կայացվել ավելի ուշ, հանձնաժողովը արձանագրում է, դա չի համապատասխանում իրականությանը, քանի որ ակնհայտ է, որ այս հարցի վերաբերյալ արդեն իսկ ավելի վաղ է եղել ձևավորված նախադեպային պրակտիկան, որի մասին դատավորը պետք է տեղյակ լիներ։ Երկրորդ, անկախ վճռաբեկ դատանի որոշումից գրավ կիրառելու դրա չափը որոշելու իրավունքի վերապահված է քննիչին։ Ուստի դատանը չէր կարող սահմանության 6-րդ հոդվածի պահանջին հակասելով լուծել այնպիսի հարց, որի համար օրենքով իրազեկություն չուներ։ Ինչ վերաբերում է դատավորի գրավոր բացատրում նշված այն փաստակին, որ վճռաբեկ դատանի հիշյալ որոշումը դատալից դատական տեղեկատվական համակարգում հասանելի է դարձել իր նախագահությամբ կայացված որոշումից ավելի ուշ, հանձնաժողովը հարկ է համարում նշել հետևյալը. Քրեական դատացիոն զգեքի 400 հոդվածի 2-րդ մասի համաձայն վճռաբեկ դատանում հատուկ վերանման արդյունքում կայացված դատական ակտը օրինական ուժի մեջ է մտնում հրապարակման պայծ, իսկ գրավոր ընդհանրակարգով վարույթի դեպքում կայացնելու օրը։ Դատական ակտը ողջամիտ ժամկետում ուղարկվում է դատական վարույթի մասնակցին համապատասխան ստորագրած դատան։ Տվյալ դեպքում համաձայն դատական համակարգ տեղեկատվական համակարգչային ծրագրում արկա տվյալների հիշյալ դատական գործով վճռաբեկ դատանի որոշումը կայացվել է 2022 թվականի դեկտեմբերի 23-ին։ Միջդեռ դատանի քննարկման առարկան մեղադիալի կալանքի տակ պայելու ժամկետը սույն խնդրու առարկա հարցի հետ կապված կայացվել է 2023 թվականի հունիսի 8-ին։ Վճռաբեկ դատանի հիշյալ որոշման կայացումից շուրջ 6 ամիս հետո։ Հետևաբար դատավորի հիշյալ փաստարկը առարկայազուրկ է։ Ամբողջ վերոգրյալի իման վրա հանձնաժողովը ընդգծում է, որ դատարական նորմերի խախտումները հանգեցրել են նաև Հայաստանության դատական օրենսգիր սահմանադրական օրենքի 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետի, 70 հոդվածի երկրորդ մասի առաջին 6-րդ 10-րդ կետի համապատասխան վարքագծի կանոնների խախտման, քանի որ թվով 3 դարբեր քրեական գործերով դատավորի թույլ տված խախտումները իրենց բնույթով ակնհայտ ու կոպիտ են, հաշվի առնելով դրանց պարզ եւ աներկբավ լինելու իմպերատիվ բնույթը, որը չէ կարող հանգեցնել տարընկալման եւ մեկնաբանության կարիք չկար, արդյունքում դատավորը չի լուծել իրեն վերապահած հարցեր, չի ապահովել անհրաժեշտ ու բավարար մասնագիտական պատասխանատվություն, չի ապահովել գործի ողջամիտ ժամկետի քննություն, անձիկ այդ գործերով ստիպված են եղել իրենց իրավունքների պաշտպանել վերադարձության կարգով դատական ակտերի բողոքարկման պահանջներով։ Միևնույն ժամանակ հանձնաժողովը ակնհայտ գծել ու դատավորի կողմից միաժամանակ թող 3 գործով թույլ տված ակնհայտ կոպիտ խախտումները ինքնին իրենց համակցության մեջ առաջացնում են այնպիսի հետևանքներ, որոնք հեղինակազրկում են դատական իշխանությունը, քանի որ չի կարող իշխանությունը չհեղինակազրկվել եւ 3 տարբեր գործերով դատավորը կայացնում է այդպիսի որոշումներ, չկիրառելով ուղղակիորեն դատարկ օրենքով սահմանված այնպիսի պահանջներ, որոնք չկիրառելը չի կարող հանդիսանալ օրենքի մեկնաբանության խնդիր, քանի որ դրանք օրենքով սահմանված իմպերատիվ պարտադիր այնպիսի պահանջներ են, որոնց դրանց մասին դատավորը պետք է տեղյակ լինել նախերոջ դատավորը գիտի օրենքը սկզբունքի ուժով։ Ավելին դատարական նորմերի խախտումների իրենց էությամբ հանգեցրել են այնպիսի վարքագծի կանոնների խախտման, որոնք ինքնին հեղինակազրկել են դատական իշխանությանը։ Հանձնաժողովը դատայի կողմից թույլ տված կարգապահական խախտման նկատմամբ վերջինիս հոգեբանական վերաբերմունքը ըստ այդմ մեղքի ձևը գնահատելու համար ելակետային համարում վերջինիս բացառությամբ հայտնած տեղեկությունն եւ գտնում է դատավորը թույլ է տվել վերաշարժված իրավունքի նորմերը դատայի վարքագծի կանոնների խախտումը, որոնք վերջինս կատարել է կոպիտ անպտությամբ։ Միաժամանակ հանձնաժողովը արգելող դատավորի կարգավիճակն ու գիտակցելով վերջինիս հեղինակությունը բարձր պայելու պարտականությունը ընդգծում է, որ դատավորի վերաբերյալ որոշման բարձրանակված պնդումները, դիրքորոշումը եւ այլն այդ թվում խախտումների մասին զանգումները արվել են իր լիազորությունների շրջանակներում
գործունեությամբ եւ զուտ իր դատողությունների արդյունքում վարույթի համար էական փաստերի գնահատման իրավունքի նորմերի մեկնաբանության սեփական նկարման արդյունքների համաձայն հաշվի առնելով որ խախտումները դատողի կողմից թույլ տված լինելու փաստը կարող է վերջնականապես հաստատել բացառապես դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու միջնորդությունը քննող դատանը բարձրագույն դատական խորհուրդը Վերը նշվածից ելնելով հանրաժողովը որոշել է Արմավիրի մարզի առաջնային ընթերցության դատանի դատավոր Արթուր Ադամյանին կարգապահական պատասխանատվության լուծելու համար միջնորդություն ներկայացնել բարձրագույն դատական խորհուրդ։ Շնորհակալություն այդքանը։ Այո։ Ինձ բավարարեցիք ձեր տեղում։ Շնորհակալություն։ Այժմ հարցեր տալու համար խնդրեմ հարգելի դատավոր ունեք այդ հնարավորությունը հարցեր տալու, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարցեր չունեմ տալու։ Ոտքի կանգնեք։ Հարցեր չունեք։ Հարցեր չունեմ տալու։ Շատ լավ։ Խորհրդի անդամները կարող եք նստել, խորհրդի անդամները ենթադրվում է հարցեր կունենան, ես մի հարց տամ, հետո նաև խորհրդի անդամներին այդ հնարավորությունը կտրվի։ Այդ դուք վկայակոչեցիք նաև վերաքննիչ դատանի որոշումները, որոնցով որ քննության առարկա է դարձել այս հարցերը եւ բեկանվել է դատական ակտը մի դեպքում կամ որևէ պատճառաբանություն համենայն դեպս այլ պատճառաբանություն է ներկայացվել։ Որը վերաքննիչ դատանի դատական ակտերը չլինեին կունենայիք այս նույն դիրքորոշումը դուք։ Շնորհակալություն, կարծում ենք, որ այո կունենային, քանի որ մենք մեր որոշման մեջ հանրաժողովը նշել է, որ այս խախտումները ոչ թե պայմանավորված է բացառապես վերաքննիչ դատանի կողմից կայացված որոշումներով, այլ նրանով, որ շատ ակնհայտ է եղել, որ եւ քրեական իրավունքի տեսանկյունից եւ այնուհետեւ մյուս խախտումները քրեադատավորական տեսանկյունից, որ հստակ կարգավորված են եղել։ Օրինակ, այդ փորձաշրջանի ընթացքում պարտականություն չդնելը իսկ մյուս դեպքում քրեադատական տեսանկյունից խափան միջոցների կիրառումը եւ նաեւ վերցանումների հետ կապված։ Այսինքն այնպես է այս կարգավորները, որ մեր գնահատմամբ ինքը արդեն իսկ դրա հետ կապված կան հստակ դիրքորոշումներ, ինչպես նշեցինք նաեւ կա վճռաբեկ դատանի որոշում, բացի այդ էլ օրենսդրական կարգավորումները, ընդ որում քրեական օրենսգրքի փոփոխությունները նոր օրենսգրքով դա շատ ավելի հստակ ուղիղ է կարգավորվել պարտականությունների սահմանումը Բացի այդ նաև դա համենայն դեպս ասած կունենայիք այս նույն դիրքորոշումը։ Նաև իրավական պրակտիկան է այդ ուղղությամբ հստակ զարգացել։ Շատ լավ, շնորհակալություն։ Հետո էլի հարցեր ունեմ, կտամ հարցեր ունեք, հարգելի գործընկ։ Ունեք, հա? Խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի նախագահ։ Հարցս հետևյալն է. Արդյոք ենթադրյալ խախտումները առանձին եթե դիտարկելու լինեիք, հանձնաժողովը կհանգեր եզրակացության, որ կոնկրետ որևէ խախտում էական է կամ էական չէ, արդյոք կարգապահական վարույթ հարուցելու համար դա նշանակություն կունենար կամ չէր ունենա, որտեղ ձեր խոսքի մեջ բարբերաբար դուք նշում եք համակցության մեջ բառերն ինքնին ենթադրում է, որ դուք առանձին դրանք կամ չեք դիտարկել կամ դիտարկելու արդյունքում այլ եզրահանգման կարող եք գալ։ Շնորհակալություն հարցի համար։ Այդ հարցը մենք էլ ենք քննարկել իրականում հանձնաժողովում։ Հարցին պարզապես պատասխանել չեմ կարող, ինչի համար, որովհետև նայած թե որ խախտումը կլիներ, որովհետև այնտեղ խախտումները բազմաբնույթ են եւ այնտեղ իրականում կան փաստացի հետևանքներ նաեւ։ Դրա համար կախված նրանից թե դրանցից որ մեկը ըստ էության կլիներ, ես այս բանին կդժվարանամ հարցին պատասխանել, որովհետև մենք իրականում շեշտադրումը կատարել ենք հենց ակնհայտ կոպիտ խախտումների համակցության փաստի վրա, արձանագրելով, որ այս դեպքերում այլևս կա դատական իշխանությունը հեղինակազրկող գործողություն։ Շնորհակալություն։ Վերջ, որ շարժ չկա, հարցում եք, խնդրեմ։ Խնդրում եմ ասեք, դուք որպես քրեական գործ քննող պրակտիկայում եղել է դեպք նման օրինակ, որ այդպիսի խախտումներ բարբերաբար կրկնվի, այսինքն պրակտիկայում այդ հաճախ է տեղի ունեցել, թե չէ։ Այսինքն բեկանված գործերից տեսնեք կամ ուսումնասիրեք նման տիպի բաներ կա, թե չկա երևույթներ։ Շնորհակալություն։
Այս երեք իրավախախտումների հետ կապված հերթով անդրադառնամ, որտեղ չեմ կարող այնպես մեկ պատասխան տալ։ Օրինակ, պատիժը պայմանական չկիրառելով եւ փորձաշրջանի նկատմամբ պարտականություն չդնելով նոր քրեական օրենսգրքի պայմաններում 2022 թվականից սկսած ես ամեն դեպս չեմ հանդիպել, որ փորձաշրջանի ընթացքում պարտականություն չդրվի։ Իսկ նախկինում թե նախկին օրենսգրքերով այո եղել էր տենց դեպքեր, որ պարտականություններ ուղիղ չէր դրվում, ինչը խնդիր էր առաջացնում, բայց մինչև նոր քրեական օրենսգրքներ իրավական պրակտիկան այնպեսի զարգացում ստացավ, որ արդեն իսկ համատարած այդ պարտականությունը դրվում էր, որովհետև նույն պրոբացիայի ծառայությունը հարց էր բարձրացնում, որ եթե պարտականություն դատանների կողմից չի դրվում, մենք ոչ մի գործառույթ չենք ունենում, այսինքն անձը փաստացի հսկողությունից դուրս է մնում։ Իսկ ներկայիս կարգավորներով այդ հարցը միանշանակ լուծվել է։ Ինչ վերաբերում է վերծանումների հետ կապված, ես նման դեպք չեմ հանդիպել, որ երբևէ, ինչպես նախկին քրեական դատարության օրենսգրքով, այնպես էլ ներկայիս գործող քրեական դատարության օրենսգրքերով հեռախոսահամարի ելքային մուտքային զանգերը դատական երաշխիքներից դուրս մնացած լինի։ Տեսեք, դատավորը մեկնաբանել է, մենք այստեղ խնդիր չենք տեսնում։ Կարող է դատավորը քննարկել, մերժել, ասել օրինակի համար բավարար չի կամ այս վերծանումները, չգիտեմ, գաղտնի քննչական գործողության տակ է, ոչ թե ընդհանուրի տակ եւ այլն։ Բայց երբևէ չի եղել, որ այդ ապացուցական գործողությունը դատական երաշխիքներից դուրս մնացած լինի։ Իսկ դատավորը հանգելանա, որ դա դատական երաշխիքների տիրույթում չի, դատախազը կարա ինքը դա տա։ Ինչ է որ որևէ անգամ նման բան չի եղել ու չեմ կարծում, որ երբևէ կամ կարող է եզակի դեպքեր լինեն, նման որոշումներ կարասալ լինեն դատավորները։ Իսկ մյուս խախտման հետ կապված այդ խափամիջոցի քրեական դատարության օրենսգիրքը երբ որ ուժի մեջ մտավ, սկզբնական հատվածում այո, որոշակի նման տենց տարընկալումներ կար, որ դատանները կարան առանձին ինքնուրույն միջդատական վարույթի մասին է խոսքը, կիրառեն գրավ եւ խոստորագրություն։ Բայց այնուհետեւ նույն վերադասացիաների կողմից բեկանումներ սկսվեց եւ արձանագրեցին, որ ոչ, դատանը միայն կարա կիրառի այն այլընտրանքային խափամիջոցները, որը ուղղակի նշված է, ինչը օրենքը հստակ է։ Տարընկալում իմ կարծիքով պետք է չլինի, բայց կար տենց տարանկալումներ։ Եվ ի վերջո դրա հետ կապված նաև վճռաբեկ դատանը հստակ ասաց, որ չէ, դատան դու չես կարող միջնորդությունը մերժել եւ դու ինքդ կիրառես։ Միջնորդությունը պետք է մերժես, թույլ տաս քննիչի ինքը գնա եւ այն խափամիջոցները, որը որ դրված է քննիչի իրավասության ներքո, իրենք կիրառեն այդ խափամիջոցները։ Այսքան է, եթե ինչ-որ այլվելի բան կա ասեք։ Վերջ բանություն։ Այո, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ, խնդրեմ։ Շնորհակալություն հարգելի նախագահ, կարող եք նստել ընդհանուր հարգելի հանձնաժողով, ձեր ընդհանուր պրակտիկան ուսումնասիրելով, նախ իմ հարցը Տիկին Հարությունյանի հարցի կոնտեքստում է, ձեր պրակտիկան ուսումնասիրելով, հատկապես ձեր միջնորդությունները Բարձրագույն դատական խորհուրդ ներկայացնելու արդյունքում դուք անդրադառնում եք արարքի նվազ կարևորությանը եւ դա ըստ էության եթե հասնում եք ԲԴԽ, ուրեմն երգում եք, որ դա նվազ կարևոր է։ Այս դեպքում էլ ինչքան որ հիշում եմ, դուք ձեր բանավոր խոսքում չասեցիք, բայց ոնց որ միջնորդության մեջ կա դրա մասին, որ սա նվազ կարևոր արարք չէ։ Ինձ հետաքրում է, դուք առանձին եք ասում, որ ամեն մեկը նվազ չէ, թե ընդհանուր ամբողջության մեջ եք ասում, որ այս ամբողջությունը նոր բերեց արդեն էական խախտման, էլի, որ նվազ կարևորության չի։ Շնորհակալություն։ Էլի պատասխանը ըստ էության նույն բովանդակությունը կունենա, որ ըստ էության մենք չգիտենք, որ խախտում առանձին կդիտարկվի, որտեղ դրանք որոշակիորեն տարբերություններ միմյանց միջև կան, բայց առհասարակ առաջին հերթին էական նշանակություն ունենալը եւ նվազ կարևոր չլինելը մենք պայմանավորել ենք 3 խախտումներով, 1, երկրորդ խախտումներից յուրաքանչյուրը ակնհայտ պարզորոշ եւ անկերպար լինելով 2 եւ երրորդ այդ խախտումները հանգեցրել են դատական ուրեմն դատավորի վարքագծի կանոնների խախտման, որը ինքնին անկախ սուբյեկտիվ իրավունքից զրկելու հանգամանքից կարող է հեղինակազրկել դատական իշխանությունը, որտեղ Բարձրագույն դատական խորհրդի պրակտիկան ես նաև կխնդրեի, եթե հնարավորություն կար որոշմամբ այս մասով զարգացում ունենայինք, որովհետև վերաբերում է սուբյեկտիվ իրավունքի զրկմանը, բայց վարքագծի կանոնի դեպքում ինչ սուբյեկտիվ իրավունքի զրկում։
Եվ վերջում պետք է հասկանանք, վարքագից եթե ինչ-որ մի հատ բան արես դատավորը դրսում, չգիտեմ, ինչ սուբյեկտիվ իրավունքի զրկում, այսինքն մենք սա համարել ենք նաև, որ սա վարքագծային խախտում է, այդ թվում նաև բավարար մասնագիտական պատրաստվածության, իր վարքագծով իրեն վերապահված գործերը ողջամիտ օրենքով սահմանած կարգով լուծելու վերաբերյալ, այսինքն սա մենք նաև առանձին եթե դիտարկենք վարքագծային խախտում, այո, առանձին մենք գտնում ենք, որ ինքը կարող ունենա նշանակություն, որովհետև եւ պրակտիկայում եւ նորմի մեկնաբանության արդյունքում մենք հանձնաժողովի 8 անդամներով որևէ կերպ այլ մեկնաբանություն չենք ունեցել, որպեսզի գոնե 1%-ով մենք համարենք, որ կարող դատավորը օրինակ իր մեկնաբանության ազատության շրջանակներում այսպիսի եզրանկումներ կատարել։ Իդեպ մի կարևոր ընդգծում էլ անեմ օգտվելով առիթից նույնի շարունակությունը։ Մենք այնքան մանրամասն ենք գլխավոր դատախազի ներկայացած հաղորդումը նայել, որ իրականում այս գործերը չեն եղել։ Մենք ունեցել ենք նաև 10 գործերով այլ հաղորդումներ։ Ամեն մի գործով մենք այդ նույն մեկնաբանությունն արել ենք, բացի 13 գործ, ընդհանուր 13 գործով է եղել, 13-ից 10-ը մենք համարել ենք, որ այո, դատավորը կարող էր մեկնաբանություն կատարել, թեպետ այնտեղ նաև պատճառաբանության հետ կապված խնդիրներ կային եւ այլ, այսինքն մենք այս 3-ի պատասխանը պարզապես այլ բան ասելու վերաբերյալ մենք ինքներս մեզ չենք գտել։ Դրա համար այն 10-ը համարել ենք, որ ըստ էության խախտում թույլ չի տրվել, կարող մեկնաբաներ դատավորը պայմանական վաղաժամկետի բազմաթիվ հարցեր կային այնտեղ, բայց այս 3-ի պատասխանը չենք գտել եւ գտել ենք, որ հասարակ պայմաններում պրակտիկայում, երբ որ մենք վերցնենք նորմը մեկնաբանենք անգամ չլինելով քրեական իրավունքի մասնագետ, մենք կհանգեինք այն եզրանկման, ինչը որ աներկա եւ որոշակիորեն կարգավորում է քրեադատավարական կամ նյութական քրեական իրավունքի նորմը։ Սա է ըստ էության եղել, այսինքն նաև դա մեր եզրահանգման համոզման վրա նպաստել է նաև այն 10 հաղորդումները, ոչ թե որ դրանք նշանակություն են ունեցել, այլ նաև որ դրանցով մենք այո ձեր ասած առանձին քննարկել ենք, չենք անգել այն հետևության, որ հեղինակազրկվել է դատական իշխանությունը, թեպետ բոլորով եղել է խախտում եւ բոլորով համարյա եղել է վերաքննիչ դատանի որոշում։ Այսինքն մենք այս եզրանկում եկել ենք կոնկրետ այս 3-ի մասով արձանագրելով դրանց ակնհայտ եւ կոպիտ լինելու շնորհակալություն։ Նաև ձեր խոսքում նշեցիք, որ հետևանք կա կոնկրետ, ինչ հետևանք կա, խնդրում եմ դա նշել։ Շնորհակալություն, այո, ի վերջո ես կարող եմ կատարել հետևյալ եզրահանգումը, որ յուրաքանչյուրի մասով այո մենք գտել ենք, որ հեղինակազրկվել է դատական իշխանությունը, որովհետև ելի նույն պատճառաբանություններով, ինչը որ նշեցի, դրանց ակնհայտ լինել։ Եվ հետևանքների տեսանկյունից ես իմ ամփոփ ելույթում կարճ կասեմ, բայց հակիրճ ես քանի որ հարցը հիմա տրվեց ասեմ, որ առանձին պետք է դիտարկենք վերծանումների մասով առնվազն վարույթի քննության մեջ չի ապահովել այն տեղեկությունների առկայությունը, որը որ պիտի լիներ ժամանակին եւ ապահովել է 2.5 ամիս հետո։ Ես ամփոփ ելույթում նաեւ կասեմ, այո, որ ի տարբերություն քաղաքացիական գործերի քրեական վարույթում սա կարող առանցքային նշանակություն ունի, այսինքն եթե դու վերծանումը հաղորդագրությունները չես բացահայտում 2.5 ամիս հետո, այդ ապացույցները կարող ոչնչանան եւ ընթացքում իր օպերատիվ նշանակությունից ելնելով կորցնեն իրենց նշանակությունը, այսինքն այդ ապացույցները քննիչին հասու են դարձվել 2.5 ամիս հետո, այսինքն եթե վարույթը ամբողջը մի տարի է, 2.5 ամիս ըստ էության կորցրել է այս գործողությունների արդյունքում, սա վերծանումների մասով։ Ներողություն, հենց այդ մասով է, գլխավոր դատախազությունից երբ որ հաղորդումը ստացվել է, ձեզ որ ուղարկվել է, այդ հետևանքի մասին այդտեղ կա նշում։ Թե մտածում եք, որ եզրափակիչ ելույթում նշվել է, որ այդ մասով կորսվել է, այնտեղ հիմա կգտնեմ ընթացքում կասեմ, բնականon ձեր ասած կոնտեքստում է ներկայացնում, որ կորսվել է 1 տարվա նախաձեռնության, 2.5 ամիս կորավ եւ այլն, թե առարկայական, այ որ մենք այս ժամանակ ստանայինք, այս վերծանումն ունենայինք, այս գործողությունը կանենք, ինչը չհասցրեցինք անել։ Այդպիսի փաստ ունենք, թե չէ։ Տեսեք, այդպիսի բան չկա ու այսպիսի բան իմ կարծիքով օբյեկտիվ իրականության հետ կարա չլինի, որովհետև մենք չգիտենք օբյեկտիվ իրականության մեջ այդ հաղորդագրությունները ուսումնասիրելու արդյունքում քննիչ ինչ այլ դատավարական գործողություններ ժամանակին կկատարեր։ Դրա համար ասում քրեական իմ կարծիքով հետևանքների տեսանկյունից նայելը դա փաստացի սուբյեկտիվ իրավունքի զրկմամբ չպետք է դիտարկվի, որովհետև այստեղ կա հասարակական անվտանգության խնդիր, ապօրինի գործողությունները ժամանակին
հնարավոր ապօրինի գործողությունների կանխարգելելու խնդիր, այսինքն մենք չպետք է սպասենք, որ դրսում գնա մարզպանի, նոր ասենք գիտես ինչ կա հետևանք կա։ Իմ կարծիքով քրեաիրավական նպատակներ եւ քաղաքացիական իրավականը բոլորովին այն ռակուրսով պետք է դիտարկվի։ Մենք իրականում մտածում ենք, ասում ենք ոնց կա սուբյեկտիվ իրավունքի խախտում չունի, բայց օրինակ մարդասպանության հոդվածով դատապարտվի ազատազրկմամբ դատապարտյալը, բայց չսահմանվի օրինակ պատիժ։ Հիմա մենք ինչ ենք ասելու, ասելու ենք պատիժ չկա, վերաքննիչ դատարան բեկանելու ենք պատիժը սահմանելու, ուրեմն վերջ դատական իշխանության հեղինակազրկում չկա, կամ եթե պրոբացիայի ծառայությունը չունի հնարավորություն հաշվի առնելով դատական ակտում չկան համապատասխան պայմանները պարտականությունների տեսանկյունից ոչինչ անելիք չունի, այդ մարդը հանգիստ կարող վաղը չեմսոր գնա սահմանահատի եւ գնա այլ երկիր։ Այսինքն այստեղ քրեաիրավական տեսանկյունից շատ կարևոր է նաեւ կանխարգելիչ նշանակությունը։ Եթե դատավարական նորմի խախտումը կամ նյութարևական նորմի խախտումը հանգեցրել է այդ կանխարգելիչ նշանակության այսպես ասած խախտման, այսինքն այլևս հնարավորություն չի եղել պատկար մարմնի կողմից իրականացնել պատշաճ հսկողություն տվյալ դատապարտյալի նկատմամբ, ինքնին ես կարծում եմ չպիտի է դատապարտյալին ինչ-որ վատ բան արի, որ մենք նոր ասենք դատական իշխանության հեղինակությունը զրկվել է հաշվի առնելով դրա առանցքային նշանակությունն ու կարևորությունը։ Սա պայմանականի մասով, երբ որ չի սահմանվել համապատասխան պարտականություն։ Իսկ գրավի մասով ակնհայտ է, որ այստեղ հաստատ փաստացի հետևանքը կա, որտեղ մարդը տարա գրավը վճարել է, իսկ մենք չգիտենք այդ քննիչը առասարակ գրավ կսահմաներ թե ոչ։ Այս արդեն փաստացի հետևանք է։ Եվ երկրորդ սահմանել է արգելք բացակայելու, մենք չգիտենք քննիչը կարող է այդ արգելքը չէր սահմանում, խախտվել է անձի ազատ տեղաշարժվելու իրավունքը։ Այսինքն այստեղ սահմանության 6-րդ հոդվածի լուրջ խնդիր կա, որտեղ դատավոր իրականացել է լիազորություն, որը սահմանության օրենքով ընդհանրապես իրավասու չի եղել, ավելին ոչ միայն օրենքն է այստեղ ակնհայտ եղել, այլ նաև ունեցել ենք նաև Վճռաբեկ դատարանի նախադեպային որոշում 6 ամիս առաջ կայացված։ Այսինքն գրավի տեսանկյունից փաստացի հետևանքները ինքնին ակնհայտ են, իսկ առավել եւս հանրային մեղադրանքի տեսանկյունից կարևոր է, որ այդ ընթացքում պետությունը 3-4 գործերով ակնհայտ իրավիճակներում ռեսուրսը ծախսել, բողոքարկել եւ դատարաններն այդ բողոքարկման հիման վրա ընդհանրապես ցիտել են նորմերը եւ ասել են նորմում ոնց որ այդպես բան գրած չի եւ պետքա սենց արվել։ Այնտեղ մեկնաբանություն էլ չի եղել վերաքննիչ դատարանի որոշումներով, որովհետեւ դա ուղիղ ինչպես ասեց իմ կոլեգա պարոն Հովհաննիսյանը ուղիղ բխել է այս նորմի բովանդակությունից, այդտեղ վերաքննիչը ընդհանրապես բուն էությունը խաթարման, այսպես ասած, գործառույթ է իրականացրել, կանխարգելել այն հնարավոր հետևանքը, որը կարող հասնել այդ խախտումների արդյունքում։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն, պարոն Վասյան, բավարարված եք հարցը շատ հարցեր չկան, չէ՞ ուրիշ։ Խնդրեմ պարոն Ադամյան, կարող եք մոտենալ ձեր դիրքորոշումը ներկայացնել։ Նաև արձանագրենք, որ դուք գրավոր պատասխան չեք ներկայացրել, չէ՞ կարծեք թե խորհրդին։ Հանձնաժողովին ներկայացրել եմ գրավոր պատասխան։ Խորհրդին պատասխան չեք ներկայացրել, չէ՞։ Շատ լավ։ Խնդրեմ։ Հարգելի նախագահ, հարգելի խորհուրդ, ուրեմն թիվարը 0017/0823 դատական գործով 2023 թվականի մարտի 9-ին կայացրել եմ վարույթ հարուցել մերժելու մասին որոշում հետևյալ պատճառաբանությամբ։ Քննիչի կողմից Արմավիր մարզի քննչական վարչության քննիչ, պաշտոնակնիչի պաշտոնակար Գևորգյանը Արմավիրի մարզի առաջացանի դատարան ներկայացրել ապացուցողական գործողություն կատարելու վերաբերյալ միջնորդություն, որով միջնորդել էր ստանալ թույլտվություն թիվ 811-027-23 քրեական վարույթով MTS Հայաստան ՓԲ, Տելեկոմ Արմենիա ՓԲ եւ Յուկոմ ՓԲ ընկերություններից արգրավել մի քանի հեռախոսահամարների 2023 թվականի փետրվարի 1-ից մինչև 23-ը 2023 թվականի փետրվարի 13-ը ներառյալ ընկած ժամանակահատվածում կատարված ելքային մուտքային զանգերի եւ կարճ հաղորդագրությունների վերծանումները։ Դատարանը ստանալով գործով ներկայացված միջնորդությունը ուսումնասիրելու արդյունքում անգել է հետևության, որ վարույթի հարուցումը ենթակա է մերժման այն պատճառաբանությամբ, որ քննիչի կողմից հայցվող պահանջը
Կարճ հաղորդագրությունների վերծանումները եզրույթը քրեական դատավարության օրենսգրքում ամրագրված չի եւ չունի իրավական բովանդակություն։ Հետևաբար դատարանը համարելով որ ներկայացված միջնորդությունը չի պարունակել քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված որևէ ապացուցողական գործողություն, մերժել է վարույթի հարուցումը, քանի որ ապահովված չի եղել քրեական դատավարության օրենսգրքի 292 հոդվածի 2-րդ մասի պահանջը։ Ինչ վերաբերում է թիվ ԱՌԴ 02670122 քրեական գործին, կարող եմ հայտնել, որ սույն գործով քրեական օրենսգրքի 396 հոդվածի 3-րդ մասով իմ կողմից 2023 թվականի մայիսի 5-ին կայացվել է դատավճռով մեղադրյալ Միրան Ռաֆիկի Աբդալյանին մեղավորաճանաչվել եւ քրեական մեղավորաճանաչվել քրեական օրենսգրքի 396 հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցագործության կատարման մեջ եւ որպես պատիժ նշանակվել ազատազրկում 2 տարի ժամկետով։ Քրեական օրենսգրքի 84 հոդվածի կիրառմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չի կիրառվել, սահմանվել է փորձաշրջան 2 տարի ժամկետով եւ վարկի նկատմամբ վերահսկողությունը դրվել է արտադրության նախարարության պրոբացիայի ծառայության վրա։ Դատական ակտը կայացվել է սահմանվել փորձաշրջան, սակայն չի նշվել փորձաշրջանի ընթացքում դատապարտյալի վրա դրվող պարտականությունները, ինչն էլ կարգապահական վարույթ հարուցելու առիթ է հանդիսացել։ Վերոնշյալի կապակցությամբ ցանկանում եմ արձանագրել, որ քրեական օրենսգրքի 84 հոդվածը, որը կարգավորում է պատիժը պայմանականորեն չկիրառելու քրեաիրավական հարաբերությունները, սահմանում է հետևյալը։ Պատիժը պայմանականորեն չկիրառելիս դատարանը սահմանում է փորձաշրջան 1-ից 5 տարի ժամկետով, որի ընթացքում անձը գտնվում է դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի հսկողության ներքո եւ պարտավոր է կատարել դատարանի որոշմամբ սահմանված պարտականությունները։ Փորձաշրջանի ընթացքում դատարանի կողմից նշանակվող պարտականություններն են։ Կրթական եւ մշակութային ծրագրերին մասնակցելը, այդ թվում նոր արհեստ կամ մասնագիտություն ձեռք բերելը, առանց դատապարտյալների վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի համաձայնության Հայաստանի Հանրապետության տարածքը չլքելը, բնակության վայրը փոխելու դեպքում դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմին սեն ժամկետում իր նոր բնակության վայրի հասցեն հայտնելը, հոգելից խմիչքներ, թմրամիջոցներ, հոգեմետ թունավոր կամ այլ թմրամիջոցների նյութերից ունեցած կախվածությունից բուժման կուրս անցնելը, հանրօգուտ աշխատանքներում ներգրավելը, սեռավարակից կամ շրջապատի համար վտանգ ներկայացնող հիվանդություններից բուժման կուրս անցնելը, տուժողի նրա ընտանիքի անդամին նրա խնամքի տակ գտնվող անձի կամ դատարանի կողմից նշված այլ անձի հետ որևէ շփում ունենալու արգելքը, որոշակի վայրերում այցելելու արգելքը, հոգեբանական վերականգնողական կուրս անցնելը։ Դատարանը դատապարտյալի վրա դնում է սույն հոդվածի 5-րդ մասով նախատեսված պարտականություններից մեկը կամ մի քանիսը, կամ դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի միջնորդությամբ կամ սեփական նախաձեռնությամբ, այլ պարտականություններ, որոնք կարող են նպաստել նրա վերասոցիալականացմանը։ Ցանկանում եմ ուշադրությունը հրավիրել օրենսդրական հետևյալ ձևակերպմանը։ Փորձաշրջանի ընթացքում դատարանի կողմից նշանակվող պարտականություններն են։ Ակնհայտ է, որ սույն նորմը ուղղակի սահմանում է այն պարտականությունների ցանկը, որը կարող է սահմանել դատարանը։ Հաջորդ ձևակերպումը, որ ուշադրության է արժանի, դատարանը դատապարտյալի վրա դնում է սույն հոդվածի 5-րդ մասով նախատեսված պարտականություններից մեկը կամ մի քանիսը, կամ դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի միջնորդությամբ կամ սեփական նախաձեռնությամբ այլ պարտականություններ։ Այս ձևակերպումից եւս ուղղակիորեն չի բխում, որ դատարանը պարտավոր է պարտադիր դնել պարտականություն դատապարտյալի վրա, քանի որ այն ուղղակի պարունակում է կանոն, առայն որ դատարանը ինչպես կարող է նշանակել հոդվածի 5-րդ մասով նախատեսված մեկ պարտականության, այնպես էլ մի քանիսը, կամ կարող է նշանակել պարտականություն, որը նույնիսկ այդ մասով սահմանված չէ։ Իմ կողմից վերահանգեցված նորմի վերլուծությունը թույլ է տալիս պարզաբանելու, որ վերոնշյալ իրավակարգավորումներից միանշանակ չէր բխում, որ դատարանը պարտադիր պետք է սահմանի պարտականություն, նույնիսկ այն դեպքում, երբ այդպիսի պարտականություն սահմանելու անհրաժեշտությունը օբյեկտիվորեն բացակայում է։
Օրենսդիր մարմինը նաև նախատեսել է հնարավորություն դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող իրավասու մարմնի միջնորդությամբ դնել պարտականություն դատապարտյալի վրա, ինչից եւ բխում է, որ փորձաշրջանի ընթացքում դատապարտյալի վարքագծի նկատմամբ վերահսկողություն իրականացնող շրջանակներում անհրաժեշտություն առաջանալու դեպքում անապրոբացիայի ծառայությունը կարող է դատապարտյալի վրա պարտականություն դնելու միջնորդություն ներկայացնել, որը քննարկվող գործի շրջանակում չի իրականացվել, ինչպես եւ բխում է, որ դրա անհրաժեշտությունը բացակայել է։ Ցանկանում եմ նաև հայտնել, որ չնայած այն հանգամանքին, որ հստակ պարտականություններ չի սահմանում, սակայն քրեական օրենսգրքի 84 հոդվածի կարգով դատապարտյալի վարքի նկատմամբ վերահսկողությունը դրվել է Արտադրության նախարարության պրոբացիայի ծառայության վրա եւ անկախ նրանից, որ դատարանի կողմից դատապարտյալի վրա պարտականություններ դնելը պարտականություն դրվել է թե ոչ, Արտադրության նախարարության պրոբացիայի ծառայության կողմից իրականացվող վերահսկողությունն ապահովել է դատապարտյալի պատշաճ վարքագիծը փորձաշրջանի ամբողջ ընթացքում։ Նաև ուզում եմ նշեմ, որ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 70 հոդվածը եւս հոդվածով սահմանված չի եղել դատարանի դատապարտյալի վրա որևէ պարտականություն դնելու պարտականությունը։ Ինչ վերաբերում է վճռաբեկ դատարանի կողմից կայացված նախադեպային դիրքորոշմանն առայն, որ փորձաշրջանի ընթացքում պարտականություն դնելը պարտադիր է, ապա ցանկանում եմ արձանագրել, որ այն դատալեքս տեղեկատվական համակարգում հասանելի է դարձել իմ կողմից կայացված դատական ակտից ավելի ուշ։ Հարկ եմ համարում նաև ընդգծել, որ վերոնշյալ նախադեպի դիրքորոշումը պայմանավորված է եղել հենց օրենքի միատեսակ կիրառության ապահովման անհրաժեշտությունից, ինչն էլ առաջացել է օրենսդրական ոչ հստակ կարգավորների պատճառով։ Այսինքն, եթե օրենսդրական կարգավորումներից ուղղակիորեն բխեր դատարանի նման պարտականությունը, ապա նախադեպային դիրքորոշում արտահայտելու անհրաժեշտություն եւս չէր լինի։ Ինչից կարելի է զանգել, որ իմ կողմից կայացված ակտի շրջանակներում տրված մեկնաբանությունների որևէ կերպ չի կարող կարգապահական պատասխանատվության հիմքում դրվել։ Անդրադառնալով վերջին ԱՐԴ 00180623 դատական գործին ցանկանում եմ նշել, որ 2023 թվականի հունիսի 2-ին դատարանը ներկայացվել միջնորդություն թիվ 481 247-23 քրեական վարույթով մեղադրյալ Հակոբ Ռուբենի Մարգարյանին կալանքի տակ պահելու ժամկետը երկարաձգելու մասին։ Միջնորդության քննությամբ դատարանը 2025 թվականի հունիսի 8-ի որոշմամբ մերժել է քննչական կոմիտեի հարմարում արժան քննչական վարչության ավագ քննիչ Նելի Սիմոնյանի միջնորդությունը եւ բավարարել է պաշտպան Բակո Օհանյանի միջնորդությունը եւ մեղադրյալ Հակոբ Ռուբենի Մարգարյանի նկատմամբ կիրառվել է այլընտրանքային խափանման միջոցների համակցություն, այն է գրավ 1 միլիոն դրամի չափով եւ բացակայելու արգելքը։ Դատարանը մեղադրյալ Հակոբ Մարգարյանին կալանքի տակ պահելու ժամկետը երկարաձգելու մասին քննիչի քննության արդյունքում հաստատված է համարել մեղադրյալի կողմից իրեն վերագրվող արարքը կատարելու հիմնավոր կասկածի առկայություն եւ անդրադառնալով միջնորդության մեջ նշված կալանավորման նպատակին դատարանը գտել է, որ այլընտրանքային խափանման միջոցների համակցությունը իզորու կլինի կանխելու մեղադրյալ Հակոբ Մարգարյանի ոչ իրավաչափ վարքագիծը։ Նախ հարկ եմ համարում ներկայացնել քրեական դատավարության օրենսգրքի 288 հոդվածը, որի համաձայն խափանման միջոց կիրառվելու կամ կիրառված խափանման միջոցի ժամկետը երկարաձգելու միջնորդության քննության արդյունքում դատարանը կայացնում է հետևյալ 3 որոշումներից մեկը. Միջնորդությունը մերժելու մասին, միջնորդությունը մասնակի բավարարելու մասին, միջնորդությունն ամբողջությամբ բավարարելու մասին։ Դատարանը սույն հոդվածի առաջին մասի երկրորդ կետով նախատեսված որոշումը կայացնում է, եթե հանգում է հետևության, որ մեղադրյալի օրինական վարքագիծը հնարավոր է ապահովել առավել մեծ խափանման միջոցի կամ խափանման միջոցների համակցության կիրառմամբ։ Հարկ եմ համարում արձանագրել, որ դատարանը քննարկող որոշումը կայացրել է ղեկավարվելով քրեական դատավարության օրենսգրքի 288 հոդվածի 7 մասի առաջին կետով, որը լիազորում է դատարանին միջնորդությունը մասնակի բավարարելով կիրառել այլընտրանքային խափանման միջոցներ, չսահմանելով այլընտրանքային խափանման միջոցի տեսակներով։ Ինչ վերաբերում է չսահմանափակելով ներողություն։ Ինչ վերաբերում է վճռաբեկ դատարանի կողմից կայացված նախադեպային դիրքորոշման առայն, որ
Երբ դատարանի իրավասությունը վերապահված խափանման միջոցի ընտրության անհրաժեշտությունը բացակայում է, դատարանը պետք է մերժի քննիչի միջնորդությունը, ապա ցանկանում եմ արձանագրել, որ այն դատալեքս տեղեկատվական համակարգում հասանելի է դարձել իմ կողմից կայացված որոշումից ավելի ուշ, թեև որ որոշումը շուտ էր կայացվել։ Ավելին, հարկ եմ համարում այս վարույթի կապակցությամբ ևս ընդգծել, որ վերոնշյալ նախադեպային դիրքորոշումը պայմանավորված է եղել հենց օրենքի միատեսակ իրարության ապահովման անհրաժեշտությամբ, ինչն էլ առաջացրել է օրենսդրական ոչ հստակ կարգավորումների պատճառով։ Այսինքն, եթե օրենսդրական կարգավորումներից ուղղակիորեն բխեր դատարանի նման պարտականություն, ապա նախադեպային դիրքորոշում արտահայտելու անհրաժեշտություն ևս չէր լինի։ Ինչից կարելի է եզրանկել, որ իմ կողմից կայացված ակտի շրջանակներում տված մեկնաբանությունները որևէ կերպ չի կարող կարգապահական պատասխանատվության հիմքում դրվել։ Միանշանակ նաև ուզում եմ նշեմ, որ ԵԴ 11940621 դատական գործով կայացված որոշմամբ Վճռաբեկ դատարանը արձանագրել է հետևյալ հանգամանքը, որ քրեական դատավարության օրենսգրքի 122 հոդվածի 2-րդ մասի, 3-րդ մասի 3-րդ կետի, 288 հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետի, 3-րդ մասի առաջին կետի եւ 5-րդ մասի համադրված վերլուծության արդյունքում Վճռաբեկ դատարանը եւ շարունակությունը, ինչը ուղղակիորեն փաստում է, որ օրենսդրական հստակ կարգավորում արկա չի եղել եւ միայն մի շարք օրենսդրական կարգավորումների համադրված վերլուծությունն է թույլ տվել Վճռաբեկ դատարանին նման նախադեպային դիրքորոշում արտահայտել։ Ամփոփելով ասածս, ցանկանում եմ նշել, որ եթե քննարկող հնարավոր խախտումները արկա են եղել անգամ, ապա չեն առաջացրել որևէ հետևանք։ Այսքանը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հանձնաժողովի կողմից հարցեր կան, դատավորին խնդրեմ։ Ունեք։ Շնորհակալություն, հարգելի պարոն Ադամյան, այդ ձեր խոսքի մեջ նշեցիք պայմանականի մասով, հա, որ Վճռաբեկ դատարանը ունեցել է նախադեպային որոշում, եթե այդպիսի հարց չլիներ, ապա ինչու պետք է նախադեպային որոշում կայացվեր։ Մենք ման ենք եկել, այդպիսի նախադեպային որոշում չեք գտել։ Կասեք, որ գործով է կայացվել ու երբ է պայմանականի մասով։ Փորձաշրջանի մասով։ Մենք էլ չենք գտել դրա համար։ Միանշանակ գիտեմ, որ եղել է եւ Բայց հիմնականում ամբողջ խնդիրը նրանում էր, որ այդ ժամանակահատվածում շատ նմանօրինակ ակտեր են եղել եւ ոչ միայն ասենք մեր դատարան, տարբեր դատարաններում եղել է այդպես։ Եվ երևի դա էր արդյունքը, որ Վճռաբեկ դատարանը նախադեպ է տվել։ Դատարանը արդեն պատասխանեց, որ այս բանը նման տվյալ չունի, պարոն Շահնազարյան։ Շնորհակալություն։ Այդ պայմանականի մասով, երբ որ դուք վարույթ ընդունելը մերժել եք, այք ասեք այդ պայմաններում, երբ որ ասում եք ապացուցողական գործողություն չէր դա վերծանումների մասով, հա։ Եթե ասում եք ապացուցողական գործողություն չէր դա եւ դատախազը դա կարող է տալ, արդյոք սա վարույթի ընդունում մերժելու հիմքեր եւ ինչ նորմ եք հիմք ընդունել եւ երկրորդ ինչու չեք օրինակ հրավիրել դատախազին, ներողություն քննիչին եւ դատական նիստում կամ առանց հրավիրելու գրավոր ընթացակարգով ավելի խոր ուսումնասիրելով վարույթ ընդունելուց հետո այդ հարցին պատասխանելով կայացել համապատասխան որոշում։ Ինչի՞ եք սկզբից վարույթի ընդունումը մերժել եւ ըստ էության ես ասեմ, վարույթի ընդունումը մերժել եմ ելնելով վերծանումների եզրույթից, որտեղ ես չգիտեմ, թե վերծանումների տակ ինչ կարող է ունենալ նկատի ունենալ քննիչը։ Քրեական դատավարության օրենսգրքով վերծանում եզրույթ չկա այդ հոդվածներում, ես դրա համար ղեկավարվել եմ, մերժել եմ, որ խախտված է եղել 292 հոդվածի 2-րդ մասի պահանջը։ Ձևական կողմը պահպանված չի եղել։ Հա, բայց հենց նշված ձևական կողմը պահպանված չի եղել, հստակ ձևի վերաբերյալ պահանջներ է սահմանվում, որտեղ որ ձևի վերաբերյալ պահանջները չէին կարող ունենալ բովանդակային նշանակություն։ Դուք բովանդակային եք հարցը քննարկել եւ իրավասության հարց եք քննարկել, չէ՞ ըստ էության։
Ես չեմ քննարկել, որտեղ գործ չեմ, վարույթ չեմ հարուցել։ Ներողություն, պարոն Ադամյան, դուք ասում եք վերծանումների մասով իմ համար անհասկանալի էր, թե դա վերծանմատակ ինչ է հասկացվում։ Շատ լավ է դեպքում, բա եթե անհասկանալի էր, ինչպես եք դուք հանգել են եզրահանգման, որ դա կարա դատախազի իր որոշմամբ տրամադրի, որովհետև քրեական դատայության օրենսգրքում այո կա այնպիսի տվյալներ, որ դատախազի իր որոշմամբ կարա տրամադրի, դա վերաբերում է անձնական տվյալներին։ Օրինակ անձի բաժանորդային տվյալները կամ անձի գտնվելու վայրի հետ կապված հեռախոսների մասով։ Հիմա եթե դուք վերծանումը ընդ որում նշված է ելքային մուտքային զանգերի, որը որ եւ SMS հաղորդակցություն, որը որ կարծում եմ միանշանակ պարզ է եւ իրավական պրակտիկան արդեն տարիներ շարունակ երևի տասնյակ տարիներ դա այդպես է հասկացվում։ Հիմա եթե դուք ասում եք դա իմ համար պարզ չի եւ վարույթի հարցումը մերժել եք, բայց դա չեք դրել հիմքում։ Արդյունքում դուք վարույթի հարցումը մերժել եք, բայց բովանդակային քննարկել եք, որ դա մեկ այլ անձի սուբյեկտի գործառույթ է, դատախազի գործառույթ է։ Դա ենք ուզում հասկանանք, ոնց եք դեպի ժանգման եկել վարույթ չհարուցելու որոշմամբ, որը որտեղ ձևական հատկանիշներ է պարունակում զուտ վարույթը հարուցելու կամ չհարուցելու առումով։ Ժառանգում եմ ասել ես այս բային պատասխանը։ Եվ Էլի ունեք հարց։ այդ հարցի հետ կապված բովանդակային առումով երկային զանգերը ըստ էության միայն բաժանորդինը չեն եւ նաեւ երրորդ անձանց զանգեր կարան լինել։ Այդ դուք անկախ նրանից օրենքը ոնց է կարգավորվում առհասարակ դատական վերահսկողության շրջանակներում այլ անձանց անձնական տվյալները, որոնք կապ չունեն բաժանորդի հետ, արդյոք դուք գտնում եք, որ դա դատախազը պետք է թույլատրի, այլ ոչ թե դա հանդիսանա դատական վերահսկողության առարկա։ Ինչ որ օրենքով նախատեսված է դատարանին այլ։ Շատ լավ։ Հաջորդ հարցը վերաբերում է այդ պայմանականի հետ կապված, երբ որ դուք ասում եք սա իրավունք է, ես կարող էի սահմանեի, կարող էի չսահմանեի, արդեն իմ գոլեգան նշեց, որ պրոբացիայի մասին օրենքով հստակ ասվում է, որ պարտականություն պետք է լինի, որպեսզի վերահսկողություն իրականացվի, չկա պարտականություն, չկա վերահսկողություն, եւ երկրորդ ապագայում, եթե այդ անձը թույլ կտա փորձաշրջանի կանոնների խախտում, այստեղ կրկին նշված է, որ պարտականության ու նշված է հստակ դատարանի սահմանած պարտականության խախտման դեպքում կարա դիմի դատարան եւ ըստ էության կամ վերացնի այդ փորձաշրջանը կամ երկարաձգի կամ այլ միջոցներ կիրառի։ Այսինքն, ինչպես եք կարծում, ձեր դատական ակտը, երբ որ ասում եք դուք հանձնարարել եք արտադրության նախարարությանը, այսինքն պրոբացիոն ծառայությանը, արտադրության նախարարության, այս պայմաններում ինչպես պետք է կատարվեր, եթե չկա պարտականություն սահմանված։ Հարգելի պարոն Շահնազարյան, պրոբացիայի ծառայությունը իր գործունեությունը կատարում է եւ կա այնտեղ մի շարք հսկողություններ, որ դատապարտյալը, որի նկատմամբ հսկողություն է կիրառվում, պրոբացիայի ծառայությունը ամիսը մեկ անգամ, 10 օրը մեկ անգամ նայած ոնց է կանչում է իր մոտ, այնտեղ օրեր են սահմանում եւ այդ օրերի ընթացքում դատապարտյալը ներկայանում է պրոբացիայի ծառայություն, ստորագրություն է ներկայացնում, եթե աշխատանքի անցել, աշխատանքի անցնելու վերաբերյալ տեղեկանքներ է ներկայացնում, այսինքն այսպես թե այնպես պրոբացիայի ծառայությունը հսկողություն իրականացնում է, այնպես չի որ բացի թողի վիճակում է մնում դատապարտյալը։ Պարոն Ադամյան, պրոբացիայի ծառայության մասին օրենքով եւ նաեւ քրեական օրենսգրքի 84-րդ հոդվածի կարգավորումներով ըստ ձեզ պրոբացիայի ծառայությունը կարա անձին որևէ սահմանափակում դնի առանց դատարանի որոշման հիման վրա։ Նույն ձեր տեսեք ասում եք կանչում է ամիսը 2 անգամ, 3 անգամ եւ այլն, դա էլ է, չէ՞ ինչ որտեղ անձի գործողությունների առումով պարտականություն կամ սահմանափակում է։ Հիմա պրոբացիայի ծառայությունը կարա անձի վրա որևէ իր հսկողության շրջանակներում որևէ պարտականություն դնի կամ որևէ սահմանափակում դնի, բայց դա դատարանի կողմից չլինի սահմանված։ Հիմնականում այդ ներկայանալ ստորագրելն է, որ ցուցակները ներկայանում եւ ստորագրում են։ Դա ներկայանալ ստորագրելու ինքնին նպատակ չի, ներկայանալ ստորագրելու իմաստը որևէ այս կամ այն ձևով դատարանի կողմից դրված պարտականության իրականացումն է։ Օրինակ, անձի մշտական բնակություն կամ իրենց տեսադաշտում բնակության վայրը չփոխել, Հայաստան Հանրապետությունից չգնալ, դրվում է պարտականություն։ Ամիսը 1-2 անգամ կգաց կստորագրես պրոբացիայի ծառայությունը, կտեսնեն, այդ անձը Հայաստանում է գտնվում, թե մշտական բնակության վայրում է գտնվում, թե չէ, որովհետև հսկողություններ իրականացնում է բնակության վայրի համապատասխան պրոբացիայի ծառայությունը։ Հետաբերաբար եթե անձը չգնաց այնտեղ հաշվառման չկանգնեց, արդեն դա վկայում է, որ դատարանի կողմից դրված պարտականությունը չի կատարում։
Ընդ որում մենք ինչ ենք անընդհատ այդ պրոբացիայի ծառայության մասին օրենքը ըղում տալիս, որովհետև ուղիղ գրված է, համա պրոբացիայի ծառայությունը, երբ որ պատիժը պայմանական չի կիրառվում, հսկողությունը իրականացնում, իսկ հսկողության իրականացնելու նպատակը դատարանի կողմից դրված պարտականությունների ապահովումն է։ Այսինքն չի կարող լինի հսկողություն առանց պարտականության։ Դա մեր ասածի իմաստը։ Եվ երկու հարցեր գրավի մասով, հա, դուք բացառում եք, երբ որ գրավը օրինակ սահմանել եք 1 միլիոն դրամ, քննիչը սահմանել 5 միլիոն օրինակ։ Չեմ բացառում, կարող է, բայց նաև ուզում եմ նշեմ, որ այդ նույն հաջողությամբ հսկող դատախազը կարող էր որոշում կայացնել, վերացնել դատարանի որոշումը կիրառված գրավն ու բացակայելու արգելքը եւ ցանկացած այլ խափանման միջոց իրենք ընտրեին։ Իսկ դուք բացառում եք, որ գրավի գումարը այդ դեպքում քննիչի սահմանած, երբ որ ավելի բարձր, ավելի մեծ թիվ կլիներ, այդ գրավի գումարը չվճարվեր եւ անձը մնար կալանքի տակ։ Չեմ բացառում, բայց չեմ կարող ասել, որ կարող է եւ բարձր գնահատեին, շատ հնարավոր է եւ ավելի քիչ գնահատեին։ Իսկ բացակայելու արգելքը բացառում եք, որ քննիչը կարող է առանձնապես չկիրառել եւ գրավում բավարարել։ Հնարավոր է։ Շատ լավ, շնորհակալություն։ Խորհրդանացման հարցեր ունեք, խնդրում։ Պարոն Ադամյան, փորձառու դատավոր եք եւ հետեւյալ հարցն է ինձ հետաքրքրում։ Նմանատիպ միջնորդություններ երբևէ ձեր կողմից քննարկվել են թե ոչ եւ հիմնավորումները երբևէ եղել են նույնատիպի, ինչ սույն քննության ընթացքում քննարկման առարկա որոշումների դեպքում է եղել։ Շնորհակալություն։ Նկատի ունենք մասնավորապես ինձ հետաքրքիր է փորձաշրջանի եւ վերծանումների հետ կապված։ Վերծանումները այդ մի դեպքն է եղել, դրանից հետո էլ արդեն ընդհանրապես այլ որոշում չի կայացվել։ Ի նկատի ունեմ նախկինում եղել է իրավիճակ, որ ձեզ համար դարձյալ այդ զանգերի, SMS-ների հետ կապված այդ հասկացությունը, հա, տեղիք տալ։ Երբ որ նոր է փոփոխությունը, այդ մի ժամանակ շատերիս մոտ էր խնդիր առաջացել, այնտեղ դատախազի կողմից որոշում կայացնելու արգրավումների հետ կապված մի քանի տես դեպք պետք է որ եղած լինի, բայց չի բողոքարկվել։ Չեմ հիշում հիմա։ Իսկ փորձաշրջանի հետ կապված պարտականություն սահմանելու։ Փորձաշրջանի հետ նման էլ միջա դեպք չի եղել, այդ մեկն է։ Շատ լավ, շնորհակալություն։ Խնդրեմ պարոն Արարած։ Պարոն Ադամյան, ես մի հատ հարց ունեմ ձեզ։ Օրինակ, ձեր ընկալմամբ ի՞նչ է նշանակում այս քրեական դատավարության նշված այդ եզրույթը, նամակագրություն եւ հաղորդակցության այլ ձևեր։ Ձեր ընկալմամբ դա ի՞նչ է նշանակում։ Դուք ո՞նց եք դա հասկանում։ Նամակագրության եւ հաղորդակցության այլ ձևեր։ Նամակ, SMS, հեռագիր։ Հիմա ձեր կարծիքով, այսինքն սրատակ օրենսդիրը պետք է նաև նամակագրության բոլոր ձևերը նշեր։ Չէ։ Դուք ձեր բացատրության մեջ գրում եք կարճ հաղորդակցություն վերցանումը եզրույթը չկա օրենսգրքում նշված։ Իսկ եթե գրված չներ կարճ կամ ընդհանրապես ծավալին չանդրադառնար, դուք ելի նույն որոշման կհանգեիք։ Ես նկատի ունեմ ոչ թե կարճ հաղորդագրություններ, այլ նկատի ունեմ վերծանում եզրույթը, որը քրեական դատավարության օրենսգրքով չկա ամրագրված։ Ես դա եմ նկատի ունեցել։ Այսինքն ձեր կարծիքով պետք է գրվածել էր նամակագրության, եթե չկա գրած վերծանում, այդ ժամանակ եթե չկա գրած գործողությունը գրված չի, դա պետք է մերժվել միանշանակ։ Չէ, եթե գրվում ոչ տարում, դա նկատի չունեմ։ Չէ, ես հարցում ասեմ, այսինքն նամակագրություն որ գրված է, պարտադիր պետք է գրվածել որ նաև վերծանում նամակագրության կամ ինչ որ ձևով պետք է գրվածել նամակագրություն, ինչ ձևով պետք է դուք տրամադրեք նախաքննության մարմին, դրա համար եք դուք մերժել, եթե գրված չէ, այսինքն տառացի գրված չէ, ում չի կարելի ձև հասկանալ։ Ներողություն հարցը Ասում գրված է նամակագրություն, հաղորդություն այլ ձևեր։ Դուք գրել եք որ վերծանում բառը որ գրված է, դրա համար մերժել եք դուք։ Ասեմ, արդյոք նամակագրությունից չի, ասենք, ձեզ պետք է գրված է նամակագրության վերծանումներ կամ չգիտեմ, ասենք ինչ որ բելետիստիկայի ժանրի մեջ պետք է գրված լիներ, որ դուք նոր բավարարեիք որոշում ձեր միջնորդությունը։ Ուղղակի ես վերծանում բառն եմ դիտել, որ մանրոշա այդ առումով չեմ բանալի։ Հասկանում եմ։ Լավ, հարց չունեմ ես։ Շնորհակալություն։ Ունեք հարց, խնդրում։ Պարոն Ադամյան, մի քանի հարց ունեմ։
դատապարտյալի վարքագծի վերաբերյալ այդ էպիզոդի մասով դուք ձեր ելույթում ասացիք, որ նման կարգավորում չկա, թե այդ կարգավորումը կիրառելի չի որպես դատական ակտում պարտադիր նշելու համար։ Որպես այդ պրոբացիայի ծառայությունը իմանա ինչ հանրություն է կատարում դատարանի կողմից պատիժի հսկման վերաբերյալ։ Դուք ասում եք նման կարգավորում չկա, թե ինչն է պատճառը, որ չեք նախատեսել։ Այդ ժամանակահատվածում քիչ խառն էր իրավիճակը օրենսդրական էր մանու։ Դրա համար եղել են դեպքեր այդ փորձաշրջանը նշանակելուց չի կիրառվել։ Հա, դուք ընդունում եք, որ սխալվել եք, թե ընդունում եք, որ թե ասում եք, որ ճիշտ եք արել, որովհետև օրենսդրի նման կարգավորում է նախատեսել։ Չէ, ես ընդունում եմ, որ սխալվել եմ, բայց այդ ժամանակահատվածում տարբեր դիրքորոշումներ էին այդում, բայց հետո վճռաբեկ դատարանի նախադեպից հետո ապեն հստակ մենք մեր ընթացքը կատարել ենք։ Հարցս ինչի առաջացավ, որովհետև հարց պատասխանի ժամանակ ենթատեքստով ես հասկացա, որ դուք ընդունում եք, որ սխալ եք արել, բայց ելույթի ժամանակ պատճառաբանությունների ձևակերպումներում հասկանում եի, որ կամ կարող է սխալ եմ հասկացել, որ դուք իրավական կարգավորումները հղում կատարելով ճիշտ եք արել։ Ես արդեն այդ մասը հասկացա։ Մյուսը հիմա այն մյուս դեպքով վերցանում ձեր մեկնաբանությամբ, որ չեք ընդունել քննության, մերժել եք ընդունումը, կամ վարույթ չեք նախաձեռնել, ոնց է կոչվում ձևակերպել, հարուցել։ Դուք ընդունում եք, որ սխալվել եք։ Ընդունում եմ, եթե։ Շատ լավ։ Եվ հաջորդը, որը վերաբերում է միջդատական բարույթի ընթացքում գրավ կիրառելուն։ Դուք ընդունում եք, որ սխալվել եք, թե ճիշտ եք արել, որովհետև ձեր ձևակերպումը հետևյալն է եղել, ասում եք միջնորդությունը բավարարում է լրիվ մասնակի կամ մի ձևակերպում է տվեցիք։ Հղում եք կատարում դատավորի ընդդիազորությունը, թե ինչ որոշումներ պետք է կայացնի։ Հիմա դուք ընդունում եք, որ դուք այդ որոշումը չեք կարող կայացնել, թե պետք է կայացնեիք ու կայացրել եք։ Չէ, ես ընդունում եմ, որ սխալ եմ արել, բայց այդ ժամանակահատվածում այնպիսի իրավիճակ էր, որ հստակ կարգավորված չէր, եւ դա է պատճառը, որ իսկ հետո երբ որ նախադեպը եղավ վճռաբեկ դատարանի, արդեն հստակ մենք դատական ակտերով փորձաշրջան նշանակելուց պարտականությունները դնում ենք։ Մի հարց էլի, որ շատ հետաքրքիր է։ Դու դատավորները պարտականություններ ունեն որոշակի ժամանակ ընթացքում անցնել դասընթացներ։ Այդ թեմաների վերաբերյալ որևէ ուսուցում, վերապատրաստում, որևէ բան չեք անցել։ Միշտ էլ մասնակցում եմ, միշտ էլ դասերին գնում եմ, հաճախում եմ։ Շատ լավ արդյուն։ Այլ հարցեր կան։ Լավ, մի հարց էլ ես տամ, պարոն Ադամյան։ Վերաքննիչ դատարանի կողմից ձեր կողմից կայացված դատական ակտերը բեկանվելուց հետո հաստատապես ձեր դիրքորոշումը ամբողջությամբ փոխել եք, թե դրանից հետո էլ եղել են իրավիճակներ, որ էլի անորոշ է եղել ըստ ձեզ, ինչպես դուք եք ներկայացնում, չեմ վերջացրել։ Ինչպես դուք եք ներկայացնում, որ մի քիչ անորոշ է եղել ու նմանատիպ որոշումներ են ծնվել։ Այդ վերաքննիչ դատարանի դատական ակտերից հետո ամբողջությամբ ձեր գործելավոճը պրակտիկան գնացել է վերաքննիչ դատարանի դատական ակտերի տրամաբանություն։ Այո։ Շատ լավ։ Լավ, ես էլ հարց չունեմ, հարգելի։ Կարող եք նստել, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ասենք ներկայացված հարցեր չկա, չի ուրիշ ժողովուրդ։ Ներկայացված ապօրինների հետազոտմանը արդյոք անհրաժեշտ համարում եք հետազոտել, թե համարենք հետազոտված հանձնաժողովի հարգելի ներկայացուցիչներ։ Համարենք հետազոտված։ Շատ լավ, դուք պարոն Ադամյան ինչ կարծիք։ Շատ լավ, այդ դեպքում խորհրդի անդամներն էլ նույն դիրքորոշում ունեն, համարենք հետազոտված, խնդրեմ ձեր եզրափակիչ ելույթների համար մոտեցեք ամբիոնի մոտ, պարոն Շահնազարը, կարծեք թե դուք եք ուզում եզրափակիչ ելույթով հանդես գալ, խնդրեմ։ Տվեք։
Ձեզ նույնպես։ Ներկայացվեց դատալեքսից արտադրված 4 փաթեթ, որը կտրվում է։ Շատ լավ, շնորհակալություն, հարգելի բարձրագույն խորհրդի մեծարգո նախագահ, բարձրագույն խորհրդի հարգելի անդամներ, Ներողություն, բայց բարձրագույն դատական խորհրդի էլի, չէ՞, ոնց որ դե անընդհատ այսօր դուք երկու գործընկերներով անդադ բարձրագույն խորհուրդ չուզեցա ուղղեմ, բայց բարձրագույն դատական խորհուրդ։ Բարձրագույն դատական խորհրդի մեծարգո նախագահ եւ հարգարժան անդամներ, հարգելի դատավոր, հարգելի մասնակիցներ, ըստ էության ես մի քանի շեշտադրում եմ ուզում կատարել այս գործի շրջանակներում, մենք հենց կարգապահական վարույթ հարուցելու մասին որոշման մեջ, մանրամասն որոշման մեջ, ոչ թե միջնորդության մեջ, այլ հենց որոշման մեջ հստակ նշել ենք, որ կոնկրետ 10 գործի վերաբերյալ մենք առանձին քննություն ենք իրականացնել եւ ունեցել ենք այն եզրահանգումը, որ դատավորի կողմից թույլ տրված խախտումները թեպետ վերաքննիչ դատարանի կողմից արձանագրվել են, փաստվել են, բայց դրանք ըստ էության իրենց բնույթով այնպեսին չեն եղել, որպեսզի մենք օրինակ ներկայացնենք համապատասխան միջնորդություն։ Այսինքն սա ինչի համար եմ ասում, որպեսզի օբյեկտիվ դիտորդի տեսանկյունից էլ պարզ լինի, որ մենք կարող ենք այդ 10-ն բերել, ասել, օրինակ բարձրագույն դատական խորհուրդ որոշի թե խախտում կա, թե չկա, բայց մենք ելել ենք դատավորի անկախության եւ դատավորը ինքն է մեկնաբանում փաստերը եւ նորմերը եւ այդ սկզբունքից ելնելով հաշվի առնելով որ կար արգելք որպեսզի այդ հիմքով հարուցված վարույթի հիմա վրա ներկայացել միջնորդություն ի վերջո հանգել ենք այն հետեւության որ այդ գործերի մասով կարգապահական վարույթ հարուցելու հիմքերը բացակայում են եւ 3 գործով միայն եկել ենք այդ եզրահանգման արդեն իսկ նշեցինք թե ինչու որ դրանք այն պարզունակ եւ անաստիճան կոպիտ եւ ակնհայտ խախտումներ են եղել, որոնք թույլ տալու արդյունքում հանրության մոտ կարող էր ստեղծվել դատական իշխանության օրինակ մասնագիտական պատրաստության վերաբերյալ ողջամիտ կասկած, քանի որ դրանք այնպիսի խախտումներ են, որոնք մեկնաբանության հետ կապ չունեին եւ դրանց բովանդակությունը պարզապես բացահայտված էր դատավորի ամենօրյա օգտագործվող օրենսգրքում, դատավարական օրենսգրքում առանց որևէ այլ օրենքների կիրառման բացառությամբ իհարկե պրոբացիայի մասին օրենքի։ Այսինքն սույն միջնորդությամբ հանձնաժողովը արձանագրել է, որ ելնելով այս խախտումների նշանակությունից պետք է կարևորվի այն հանգամանքը, որ հանրային շահի ապահովման տեսանկյունից դրանք ունեն առանցքային նշանակություն եւ այս իրավիճակներից խուսափելու համար չի կարող հանրությունը ակնկալել որակյալ արդարադատություն եւ հեղինակավոր դատական իշխանություն, հաշվի առնելով, որ մենք կարծում ենք, որ կան այնպիսի բնույթ խախտումներ, որոնք ինքնին առանց սուբյեկտիվ իրավունքի խախտման, բացի նրանից, որ ինքը վարքագծի կանոնի խախտմանը հանգեցնում, պարզապես չի կարող խոսել հեղինակավոր դատական իշխանության մասին, հաշվի առնելով, որ հանրությունը դատավորին չի դիտարկում որպես անձի, այլ դիտարկում է դատարանի եւ դատական իշխանություն։ Այսինքն յուրաքանչյուրի մասով այդ ակնկալիքը, որ պետք է լինի որակյալ արդարադատություն, այս տրամաբանությամբ կորսվում է եւ հետեւաբար խախտման ակնհայտ լինելը, պարզունակ աներկբան լինելը, ես կարծում եմ ինքնին հեղինակազրկում է դատական իշխանությունը, անկախ նրանից վարքագծի կանոնի խախտում այստեղ կա թե ոչ։ Եվ երկրորդ վարքագծային կանոնների խախտումները իթիվս այլնի հավելում են եւ հիմնավորում են մեր ներկայացրած այն եզրակացությունը, որ ըստ էության սա էլ հանգեցնում է նրան, որ գուցե այստեղ կա վարքագծի կանոնի խախտում, որտեղ բոլոր խախտումներն էլ իրենց համակցության մեջ մեկը փաստորեն դատավորի չի լուծել իրեն վերապահված հարցը, որը ըստ էության պետք է լուծեր առնվազն վարույթ ընդունելուց հետո բանավոր կամ գրավոր ընթացակարգով քննիչի միջնորդությունը քննելու արդյունքում երկրորդի դեպքում չի կատարել դրա պարտականությունը, վտանգի տանկ դնելով նաև որոշակիորեն հասարակության անվտանգությունը, որովհետև մենք չգիտենք վերաքննիչ բողոք կբերվեր թե ոչ, որովհետև եթե գործում են կանխավարկած որ անպայման պետքա բողոքարկվի դատական ակտը, այդպես չի, դատավոր պետքա կատարի պարտականությունը, հետո բողոքարկողն էլ կորոշի ուզում է օգտվել իրավունքից թե ոչ։ Այսինքն այստեղ քրեական տեսանկյունից ի տարբերություն քաղաքացիական հարաբերությունների, որտեղ մասնավոր անձիկ սեփական ռիսկով են մասնակցում այդ հարաբերություններին, այնտեղ կարա սուբյեկտիվ իրավունքի զրկման խնդիր լինի կամ չլինի, բայց քրեական տեսանկյունից քրեական իրավունքի կարևոր նպատակներից մեկը ոչ միայն պատժելն է անձին, նաև այդ պատժի նկատմամբ հսկողություն իրականացնելն է եւ երկրորդ կանխարգելն է հանցագործությունը։ Այսինքն եթե մենք ելնում ենք այն կանխավարկածից, որ խախտումը հա կոպիտ է, ակնհայտ է եւ այլ, բայց ասում ենք սա չի հեղինակազրկում դատական իշխանությունը, մյուս դեպքում եւս
այլևս դատավորները, օրինակ կամ դատական իշխանության ներկայացուցիչները կամ հասարակությունը կարող է ենթադրի, որ դատարանը կարա այսպիսի բան անի, կախված նրանից կբողոքարկվի, չի բողոքարկվի, արդեն ում բախտը բերեց ոնց սկզբունքով, հա։ Ես կարծում եմ քրեայրավական տեսանկյունից կարևոր է հատկապես արարքի բովանդակությունը, դրա հանրային նշանակությունը, դրա հասարակական նշանակությունը եւ պետական նշանակությունը։ Ի վերջո արարքներից մեկի պարագայում էլ պետությունը առանձին պրոբացիոն ինստիտուտը ստեղծել է նրա համար, որպեսզի պետությունը ել ավելի պատշաճ կերպով վերահսկի դատապարտյալի վարքագիծը եւ դրա առանցքը համարելա դատարանի կողմից պարտականության սահմանելը։ Այսինքն այստեղ հեղինակազրկման հանգամանք եւ նվազ կարեւորություն արարքի գնահատելու ժամանակ ես կարծում եմ այստեղ ոչ միայն հեղինակազրկել է դատական իշխանությունն, այլ նաեւ պետությունը, որովհետեւ ստացվում է պետությունը չի կատարում իր վրա դրված պոզիտիվ պարտականությունը վերահսկելու դատապարտյալի վերասոցիալիզացման process-ը եւ դա կարող է հղի լինի բազմաթիվ վտանգներով եւ այստեղ ես կարծում եմ առավել դատավորը պետք է ուշադիր լինի, դա նույնն է ոնց որ չապահովես դատական ակտի կատարումը, հետո պարզվի որ դատական ակտի կատարումը դատավորը չի ապահովել, բայց ամեն ինչ նորմալ է եղել, հետեւաբար դատական իշխանությունը չի հեղինակազրկել սրանով։ Ես կարծում եմ չպիտի լինի այն հետևանքը փաստացի ինչ որ մի բացասական հետևանք անձի համար քրեայրավական իմաստով, հա, որ մենք նոր ասենք այստեղ կան հետևանքներ, որտեղ այս տեսանկյունից քրեական իրավունքի կարևոր նպատակներից մեկը բաժի անխուսափելությունն է նաև եւ կանխարգելումն է կարևոր։ Այսինքն եթե այստեղ մենք տեսնում ենք խնդիր, ինքնին դա համարվում է որ կարող է հեղինակազրկել դատական իշխանությունը։ Հակիրճ այսքանը հետևանքների մասով ասեցի, ուղղակի երկու իրավական հարցադրման կցանկանայի, որպեսզի բարձրագույն դատական խորհուրդը սույն վարույթի շրջանակներում անդրադառնալ, մեկը արդյոք համակցությամբ խախտումները ինքնին իրենց ծանրությամբ չեն հեղինակազրկում դատական իշխանությունը անկախ սուբյեկտիվ իրավունքից զրկելու հանգամանքի, եւ երկրորդ արդյոք խախտումների կոպտությունը կամ ակնհայտ լինելը ինքնին հեղինակազրկման դատական իշխանության հեղինակազրկման ցուցիչ չի կարող հանդիսանալ։ Ես կխնդրի, որպեսզի այս վարույթի շրջանակներում, եթե իհարկե լինի հնարավորություն, անդրադարձ կատարվի նաև այս երկու հարցադրումները, որովհետև այն նախադեպային պրակտիկան, որը գոյություն ունի բարձրագույն դատական խորհրդի որոշումներում եւ արձանագրված է այնտեղ, ընդհանրապես խոսում է սուբյեկտիվ իրավունքներից զրկելու հետ, հա։ Բայց մենք հասկանում ենք, որ հատկապես վարքագծի տեսանկյունից, իսկ մենք նաև վարքագծի կանոնի խախտում ենք մեջ բերել, սա ըստ էության ոչ միշտ է, որ կարող հանգեցնի անձի սուբյեկտիվ իրավունքների պաշտպանության եւ քրեադատավորական տեսանկյունից էլ ինքը պետքա չդիտարկվի պարզապես սուբյեկտիվ իրավունքից զրկում, որովհետեւ այստեղ կա հանրային շահ, իսկ հանրային շահը դա սուբյեկտիվ իրավունքի զրկման հետ մեծ մասամբ կարող է նաև կապ չունենալ եւ այստեղ կարևոր ցուցիչը հենց հասարակության անվտանգության ապահովում եւ քրեական իրավունքի բոլոր նպատակներն են, որոնք պետք է ապահովեն դատական իշխանության ամենօրյա գործունեության ընթացքում։ Շնորհակալություն, այսքան։ Ձեզ մենք շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարգելի դատավոր, եզրափակիչի ելույթի հնարավորություն ունեք, խնդրեմ։ Հարգելի բարձրագույն դատական խորհրդի նախագահ, հարգելի անդամներ, ըստ էության, ինչ ասեմ, եթե կգտնեք, որ սխալներ թույլատրված, ես կխնդրեմ ներողամիտ լինեք, ընդամենը մի բան կուզենամ ավելացնել տեղակայել բարձրագույն դատական խորհրդին, որ գերծանրաբեռնված աշխատանքի մեջ եմ գտնվում 2025 թվականի հունվարի 1-ից մինչև նոյեմբերի 7-ը ներառյալ իմ վարույթում եղել է 416 քրեական գործ։ Այս ծանրաբեռնվածության մեջ, որից 167 հավարտել եմ, 240-ը դեռ վարույթում է։ Պլյուս դրան այդ նույն ժամանակահատվածում 146 տարբեր միջնորդություններ ա քննարկվել, որոնցից 128-ը ավարտվել է, 18-ը դեռ ընթացքում է։ Եվ նույն ժամանակահատվածում հերթապահության օրերին ընդունվել եւ քննարկվել է երաշխիքներով, դատական երաշխիքների թվով 162 տարբեր միջնորդություններ։ Այս ծանրաբեռնությամբ եմ աշխատում եւ եթե սխալներ էլ կան, խնդրեմ ներողամիտ լինեք։ Շատ լավ, շնորհակալություն։ Այսպեսով նաեւ ավարտվեց եզրափակիչ ելույթները, այլ դիտարկումներ գործեք թե չկան, այսպեսով խորհուրդը
Քննությունը հայտարարում է ավարտված, հեռանում է խորհրդակցական սենյակ, որոշումը կհրապարակվի 2025 թվականի նոյեմբերի 25-ին ժամը 10:55 նույն վայրում։ Դատական նիստը հայտարարում է փակված։